Ազդագի եւ սպասված հայ երկի սպասարգու, ինչպես նաեւ սիրային երկերու լավագույն մեգնապան, երկիչ Վարդան Բերբերյան, հայ աստղեր հայդակրի հյուրը։ Radio Stars Den գդերեգացնենք ցեզի թե 27 մայիս 13-ին հաղորդավարուհի Ստեյսի Ավեդիկյան Արաբյանը բիդի հյուրընկալի Եզագի եւ սպասված հայ երկի սպասարգու երկիչ Վարդան Բերբերյանին։ Գերնակ լսել, չիդել եւ հետևիլ հարցազրույցին ուղիղ եթերով Radio Stars-ն եւ Radio Stars-ի Facebook-ի էջին։ Եսօրեի հետ ժամը 1-ին Los Angeles-ի ժամով եւ երեգոյան ժամը 12-ին Հայաստանի ժամով։ Վարդան Բերբերյանը պիտի հաղորդեցեզի իր ցայնին լավ լալը կուշագելու իր փոքր դարիքին, մեծ մորդան մեջ երկելով հիշադակներու մասին, ինչպես նաև զանազան հաջողություններու, դեղապոխվելու, անագնգալորեն երկարվեստեն հերանալու և վերադառնալու մասին։ Մի մորնակ եւ սպասեցեք հարցազրույցին 27 մայիս 13-ին Radio Stars-ին։ Radio Stars-ի հարգելի ունգնցիրներ եւ ագնցիրներ, սիրով կսպասենք ձեր բոլորի մասնակցության հայ աստղեր հայդակրեն։ Շատ արկելի Radio Stars-ի ունգնցիրներ եւ ագնցիրներ, որ գեհեդեվիկ հայ աստղեր հայդակրին։ Ահա վասիկ բահա հասած է Վարդան Բերբերյանի մեկնաբանությամբ լսենք գպավեդանչես կամ էլ պավեդանչես երկը, որպեսի մի քանի վարյան ես բացակայիմ եւ վերադառնամ հարկարժան հյուրիս հետը։ Ունինք շատ հետաքրքրական նյութեր, վստահ եմ թե անամփեր կսպասեք նամանավան Վարդան Բերբերյան բավական բացակայության հետ ունի շատ սելիկներ։ Շուտով կվերադառնանք։ Radio Stars. Radio Stars. Սպասեիք շատոնց եւ ահավասիր կդեսնեք մեկ վարյան եւ կսկսենք մեր այսօրվա հարցովադասքանը։ Ջան, ջան, ջան! Սկանչելի, սկանչելի, ցարսյալ երրորդ անգամ լալով, սկանչելի մեկնաբանություն մեր շատ հարկարժան հյուրի մեկնաբանությամբ Վարդան Բերբերյանի։ Վեհակույն ողջուններս մեր հարկելի ունգնչիրներուն եւ հայդակրիս հետևողներուն։ Եզագի եւ բացարիք հարցազրույցով մը ցարսյալ ծեր հետեմ հայ աստղեր հայդակրեն հյուրընկալելով սիրված, հարկված, հայտնի, այնուհետև արդյունաշատ արվեստագետ մը այլազան եւ քերսպաղ, բայց եւ այնպես ստեբ երևումով մը հայ բեմերեն։
Երբ արդեն 9 տարեկան դարձած, նշմարած եւ քուշագած է իր ունեցած բացարիք եւ հադուկ ցայնը, եւ լավ ցայն ունենալը միայն փավարար չէ, որովհետեւ գուզեր զարդարել այն ուր որ մտնոլորտ կար ընդանեկան ներգալա մանավանդ մեծ մորը դունը այցելելով անտատար գխանթավարեր դունին մտնոլորդը հստագորեն եւ ինքնավստահորեն երկելով իր փոքր դարիքին ունեցած է երազմը որ որոշած էր իրակորձել դարիները յետք փեմերու վրա պրոֆեսիոնալ ծևով երկելով եւ ահավասիկ 90-ական թվականին սկսած է եւ իրականացած է իր երեզը մինչեւ ցարտ։ Ունի անձնական շատ հաջող երգեր, բայց նախընտրած է 39 տարիներ շարունակ Մեգդապանե Փոլ Բաղդացյանի երգերը իր ուրահադուկ ոչով առանց գապկելու։ Ուրեմն ամփոփ ձևով ցեզի տեղեկություններ փոխանցեցի հարկելի ունգընչիրներ եւ ագընչիրներ Radio Stars-ի այժմ բահահասած է հյուրընկալելու հայ երգի սպասարգու սիրային երգերու լավագույն մեգնապան երգիչ Վարդան Բերբերյանը։ Բարև եւ բարի եկացեք հայ աստղեր հայտակրեն Վարդան Բերբերյան։ Բարև Ստեյսի, բարևներ։ Նախապես քեզ շատ շնորհակալ եմ այս քերեցիկ օրվան հարձակույցին։ Եվ այն բոլոր մեր բարեկամները եւ բարեկամներ աշխատիչոս կողմեն մասնակցողներուն հադուկ համբույրներ պատուկտերին գոմանես եւ իմ ծայրահեղ շնորհակալություններս իրեն ժամանակին համար։ Խնդրեմ եւ բարի եզեք շնորհակալ ենք հյուրը լալու այս հայդակրին, մենք այսօր ունինք շատ խոսելիքներ եւ նամակներ անդադար ես չեմ հաստիր գարտալու բոլորին, որովհետեւ նամակներ այդքան շատ են լա երկիչներու կողմէ, լա մեր այսօրվա հետեւողներու կողմէ նամակներ այդքան են, բայց անշուշտ հայդակրի ընթացքին գարկ մնամակներ թույլ տվեք հաջիկ թեզի գարտան, որպեսի թուգալ ձեր գարկին իրեն շնորհակալական խոսք ուղեք։ Ուրեմն Վարդան Բերբերյան, նախ այս ինչ քեղեցիկ քույներով միացած ենք մենք երա այսօր նարնչակուն քույն այսպես սիրտ բացող քույն մնե։ Շնորհակալ եմ քուջ աշակը։ Քուջ աշակը։ Ես իրականությունը պիտի խոսեմ, քուջ աշակը։ Խնդրեմ։ Ահա քախնիկ մտի գրծը։ Ես արանեցին եկա մբարանեն կդա։ Մարտան Բերբերյանն կո քախնիկ չի գամ, ինչ ավես տեսակ պիտի ասե, որովհետև այդքան սիրտը Փարիզ, սիրտը մաքուր եւ անիշ որ իր սրդի մեջ ունի ամեն ինչ ավես սկսե։ Այդ պատճառով այսօրվա հարցազրույցի ընթացքին շատ մտեղեկություններ պիտի փոխանցեց ցեզի թե առաջին անգամը լալով պիտի խոսի եւ հնավ հաղորդակցեր այդ իրականությունը կամ դեղեկությունները։ Ուրեմն մենք սկսենք Վարդան Բերբերյան, ովև է մեգանց գիտենք թե երաժշտութենեն հասկանալու եւ լավ ցայն ունենալը քուշագելու համար պետք է բավական խելահաս դարիքի մը, որովհետեւ գիտնա տարբերությունը եւ երաժշտությունը ինչս էլ է։ Փայց թուք ցեր փոքր դարիքին 9 տարեկանին ուշագեցիք թե եւ իմացաք թե դուք լավ ցայն ունիք եւ սկսաք ծեր մեծ մոր դամ մեջ երկելու։ Ինչպես այդ 9 տարեկանին դուք երաժշտութենն հասկացաք եւ ուշագեցիք թե ունիք լավ քերացիկ ցայն։ Շատ բարձ է, ամեն ընտանիք դերում է, գիտեք մեր լիպանանը երկերով, բարերով, ասցայներով լեկցուն է, մինչև այսօր, պարկաստըցո։ Մենք ալ ընտանիք մնենք, որ աստված մնացողներուն բահ է, հայրս որ չէ այսօր, 6 տարի կլագոր, ինչպես որ գիտեք, բայց իմ հայրս սկսյալ, նախ եվ առաջ իմ հայրս երկիչ էր, բայց պաբլիկլի, պուբլիկլի չէր, սո իմ հայրը շատ երկեր դունին մեջը, և քեզ եսեմ, այսօր գիտողը գիտե, շատ մարդիկներ գիտեն, որ իմ հորը սացայնը ճիշտ վեգիտ ատրաժին ծայն ուներ։ Եվ իմ հայրս մոտավորապես 35 տարի Լիպարանի ընդհանուր սանտրալներու դոնորեններ, գիշերին սկսյալ հաշիվներու և մեկենաներու։ Սո ատկան ինքը սիրած էր վեգիտ ատրաժին և ադինադեն գիշեր են գերքեր, վեր են գերքեր, վար են գերքեր, մարդիկ նշվարեն, որ ինչպես կլա, որ մյուզիկ չի գա, Ֆերեդին ցայնի եւ այլն եւ այլն, այսպեսով գխապե են մարդիկները։ Սո իմ հայրս սեղանի մարդ էր, եւ մեր Լիպանանի վերանդաները ասեմ 4 կողմ ամեն կողմը գտիրես փարսագետ դեղ մներ մեր շենքը։ Սո միշտ սեղաներու վրա միշտ երկած է հայրս, Ատկես առաջ բզիգուց իմ մայրս շատ երկերու մոդիգություն ուներ,
Վերջը քույրս Ժանետը, որս մեծավիս մեծավի մեծ է, սկսան շատ սիրիներ, այսինքն ժամանակի կասետներ պլեին է եվ այնն, դունը երկերով, իտնապերապար, գարդու գարդնաս Անուշ երկերով, կիշերը գբարգիս Անուշ երկերով, և ասուստ կունալ կու դիենեիտ մեջը ունիսն է այդ պանը, գծնի կու մեջը, չէ, երկեն լավոր պան է, երկեն լավ պարի սիրդի մարդու գաբացություն է, որ ստեղծվի մեջը, այսինքն, գաբացություն է ասեմ, լավ մարդու կորզն է, լավ ագանչով գամ սրդով գամ լեզվով, սո ես այդ պիստով լեցվելու սկսա, և առաջին անգամ գիհիշեմ, Սետրակ Հովիկյանին երկերովը սկսա ես, Սետրակ Հովիկյանին երկերովը սկսա, միեն նույն ժամանակ Մաքսիմին երկերը, հին երկերով, մինչև այսօր գիհիշեմ իմ մաղճագալիս վրա հոտոներով խաղալով և այլոն, միտ Մաքսիմ և Սետրակ Հովիկյան և այլն, Մաքսիմին հին երկերուն սիրահարն եմ ես, ես եմ կեզի, գնալա շատ մոտիք չենք մենք միասին, սուրդով և այլն, բայց պարեգամներ ենք, բայց իրականությունն է, ես միջև այսօր Մաքսիմի հին երկերը չեմ փոխի, սո ագանչից մետրեց պեսավ ուրեմն, և որ մեր շենք նոր գշինվեր, որ եվ իմ հայրս իմ օգնությունուս գուզել, ուրիչ ձեր էրուգնայր և այն, ես առարիթեն գոգտակորզվեին, իտնալը լան է աղգլար այսինքն, բայց կրես եվ որ առանցին ես կմտնաս և այն ձայր մը կտնես և դսկսիս երկեր, այն ես էրվում է կգանչեր Վարդան, Վարդան, Վերջը հունարենի տարձան, վերջը սկսա հունարեն երկեր կրել, դալարասին երկեր են, յաննին երկեր են սկսա երկել, վերջնալ, անգամնալ, մեծ քույրը Ժանետը, Պոլին կասետը պերավ, երբ որ կա Պոլին կասետը մդիգրի, ոտոմատիկլի ասվածային ասեմ գամ ջինքս անգրերենով գսեն, այսինքն, հեգուկ մը բադահեցավ մտքից մեջ, իմ ծրդից մեջ, առակ մը ագանչս Պոլին կնաց, կանի որ գճանայիք որ Սետրագեն երկեն, գրնարալ գճաշարվեիք որ լուրջուն էի, բայց ծանի զանազան գետերը շատ էր, դարպերկյունները շատ էր, վերջը Մաքսիմենը սկսա, այսինքն հոստեղ ինը դարեգան գլլան գոր, ուտը դարեգան, ինը դարեգան, դասը դարեգան այդպես պամ է, եկզակի չեմ իշեր, բայց դասը դարեգան են վար էի, սո միջև դասը դասուգես դասը մեկ դարեգան աս աշխարներու մեջ եմ ես, գիտսար, աս երկիչ են, նուս երկիչ, աս երկիչ, որում եկ ու ետ ավելի գրնամ համացայնի, որպես է, այլևս ասկսիմ կրել և էչերս լեցնեմ, ասկսիմ ես ադունը երկեմ, կանի որ ամեն անգամի որ գպարգիմ, կուրուխը սպարցի մեջ կտնեմ, վրա գտնեմ այսինքն, ամեն երկիշերը, որ գտեսնայի տելևիզոն են, ինձինքս մեջը գտնեի, այսինքն ադանցի ես եմ, սեմեք տես Սետրագին երկեմ, որ կիշերը բարգան ժամանակը Սետրագը Վարդանն է, գամ Մաքսիմը Վարդանն է, գամ ասինչը, սո ատ ուղությատներով այսինքն, այդ ատ էներջիով, այդ ատ մտածելագերվով, այդ երազներով. Ներշնչված էիք, որովհետև, մի անսնեմ, թե ուրեմն այս մեկը օգնեց ձեր դամ մեջ, երբ ձեր հորը ծայնը գլսեք կամ ձեր մորը, ձերագանչը այսպես երաժշտությամբ լեցվելով, դուք արդեն այդ խելահաս երաժշտության դարբերությունը կիցակ և փորձեցիք, բայց ասիք թե ձեր մոր դունը գերտայիք, քախնիկը ինչ էր առանցին ըլլալով հոն երգելը կամ այդ դամ մեջ քախնիկ մը գարգամ, քաչալերող մը գարգամ, ինչու ձեր մեծ մոր դան մեջ և ոչ ձեր ընտանիքին դամ մեջ չէր։ Անիկա վերջ եղավ, իմ մեծ մորս դանը, քանի որ առաջին հարգն էր վարև, և միշտ կրետ է ես վարերը գլլայի, մեր պագերը, պագին կողնար մի մեծ մորս դունը գա, սո ամեն են մոտն էր, ընդհարապես ես հորս շատ ոտնոր եղած եմ, մեր շենքը գա հարգու հարգ
So welche welche aber keine Portasi gerade das schon sehr so im Heides ja mal mit und dann ich als nehmen dann ich das mehr die Tunutun oder wie ein alle was Megas was aber Heides Gitarre mit Pera mit Mama Schut hat mit Pera Piano Pera nie war dann so mehr du das gesagt gamats Schenner aus Panerov im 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 Matsaga mor als die Morosun im Horos im Mama Singo Singo so wer war am Mengo mit Kera als ich Platzierung Kov Չորսկոմ, սո միան հոգտերեն չի վերջացավ, չսկսավ եւ չի վերջացավ անժուշտ։ Խոսքս որ երբ որ Փոլին երկերը մտի գրի, գազես թե միտքս ատերը ինչպես են գրբավ, գրբավ։ Հոն գրբավ այլևս, սո գազես թե եծ ինձի հոն կտա։ Սո Փոլն ալչլարն է օրնագի համար, գրդալար ուրիշ պամը բիդելար, բայց գազես թե սայնով, լարերով, ագանչով, սրդով հոն կտա։ Եվ ավանդ մեր այդպես աշխարհագեցի 16 տարեկան է առաջին բզիկ մար անտիսը Սաքսյանի նվակախումբին հետ էր առաջ թպքարը կիդես արային թմքար արային իմ արաբերեներու արաբներու հետ մարիսո իմ առաջին ելույթը սեղավ Սեբոն Ջաշարանը նահրու մոտ երբ որ 14 տարեկան էի 14 այսպես 15-ի մոտ արդեն 16-ուգես էի ճիշտ Կանադա եկա ես Բիդի խոսինք բոլոր ատնյութերում մասին մանավանդ Փոլ Բաղդադյանի աբադեգափոխվելու սկիզբեն չի խոսինք որպեսի ավելի լավ ծանոթացնենք լավ դուք կխոսիք 8-9 տարեկան 10 տարեկանեն վար եւ ապա 16 տարեկանին որ երկեցիք եւ դեղափոխվեցաք դեղեցությամբ պիտի խոսինք բայց խոս իմանանք թե դուք ո՞ր մեկ դարիքին սկացիք եւ համոզվեցաք թե լավ երկիչ եք գրնակ փեմին վրա ելել եւ Վարդան Բերբերյանի երկե իր ցայնով իր ոճով ո՞ր մեկ դարիքին էր արդյոք Եթե որ Կանադա եկա Թորոնտո մեյուգես տարի վերջը բզիկ շրջանագի մեջ մի քանի հոգիներ նվակողներ կդան That's what is as kasa marzvelo atabaka kumpinede. Gazelov as professionally, I think because professionally sim kasa mek taregan kasa yerkun kasa nitnal fair. It wasn't enough. Pavar archev. But yes, gnam yelen chapi hedebil yev atabaka kumpinede se german kanem u yes azatvim ait pemen ait kishebe labu lapam aramselov. Arachin pem pasaran segaze 18 taregan. Դասուտը դարեգանիս, վեց մի քանի ամիս սպորտս մորց եւ այլն, դաս երկով, դաս 5 երկով։ Այդ եւս շանշուշ ինչ որ գիշեմ, վեց ամիս անգամ, 7 ամիս անգամ, մեր ագուտները շատ էին, Լիպանան, Ալա Քեմբրիջը, Սենթ Քենթրիզ, Վիկտորիա Պարկ եւ այլն, մեր շենշեն սրահները միջև այսօր ասված բահ է, ես առանց սրահները դեմը չեմ դեսած, մեր Թորոնտոյի սրահները դեսոնները կզարմանան, եթե դուրս կերտան գսեն, որ ինչու այսպես է։ Հիմա դուք իմ մասին չեմ ուզեմ խոսել։ So լագուսացությունը մեզ գրնակ կեցած էր։ Մենք ավոնը լավ նվիրեցինք մեր ոմանեն, բամը հարցուցինք։ Քանի որ շնորհակալ ենք որ մեզ ընդունեինք որ եւ ադամիտի գուտայինք որ սկսանք վերշաբորթյան մի քանի բարեկաներով եւ քիչներով Սկիվ Սկենդարյան ասված օքին լուսավորը միասին սկսանք, միասին բարանտեստեր սկսանք եւ այլն։ Եվ ու կանեց ու կանեց ու կանեց, բայց եթե քիչա ես իրական հաստատ գաբալի գես ծեվով այսինքն երկելու սկսա գկարծեմ որ 1989-ին այլևս գայդարცა բավական 40-45% գայդարცა նայ ես քեզի 67-80 հայրջեմ սեր գործել Որ չափ եղավ որ ես կերքեմ եւ մի մոռնալ որ ցանամարզություններս օրական առանց կոնսերվատուարի քացի որ քանի որ կոնսերվատար քացի մի քանի անգամ ինձ համար չեմ գիտեր կումպերելիք եմ եւ ճամփանալ երկար եմ սո ես որոշեցի որ Եթե բարո մգաս աշխարհի վրա ցանամարզություն միտե ինքը սորված է, սո ինքը ուրդեն է սորված, եթե ինքը իրը մեկը չի սորված ուծած։ Այդպեսով հաշի բերի։ Տրամփ ունեի, Ճապոն շատ երկար է, պետք է բուրշամու դիշնայի Արաբիա միջև բար օրնակի համար, եւ իշնային է ալքունս սուկը։ Չեմ գիտե որ իրեն 7-ն է կամ քիչ բամը ցանցացուցիչ է, մի քանի անգամ ներող բամը չի հասկանալ, որ սո ես հանցնարի։ Երբ որ Թորոնտո եկա, ես հանցնարի, բզիկ վադիմը անգույմը իմ բարապս երկու-երեք սենակ ունեմ, ես մեկ սենակս բարապսը կածեի, մեկ անգույմը առնելով բադին, որ ցանի ինձի կա,
Տարիներով այդպես մարզված եմ, տարիներով, եւ 90, 91, 2, 3, 4, 5, եւ թեր պատրաշեմ, ու թեր պատրաշեմ, ու թեր պատրաշեմ, քանի որ նշմարեցի, սպորին սիրահարը դարձա, ես ալ բնավորություն ունիմ, բզդիգուց, ծբրոցեն այդպես եմ, եթե որ ինձի բադիժ մտաս, եթե որ ներես, ինձ համար ընդունելի չէ, գամ ատ հազար դողը պիտի կրեմ, գամ ատ չեմ մասնակցի որին բարեկամներուս, այսինքն մեկ կոմեն ինա տղաֆայեի, իմ հայրս կործ մու գուտար, ինձի գուկար, ինձի գեծի դղա, սոտնած ես, ինձի չսի որ աս ամենը պիտի վերջացնես, սո պիտի վերջացնեմ, դացը գիշերը 11-12 պիտի վերջացնեմ, ամեն ինչի մեջ ասանգ էի, ես արեստավոր եմ ալ, ոտկերշյան մեջ արեստավոր եմ, դիզայներ եմ, Okay, gam lavatuyne gnem gam lavatuy chem ner hagarak ori makotsats em kompani meri ori meri yet panam covid-en verch shat kides hartser eral. Ayo. So selikus vor ye portsana marzutuna voroshetsi vor yes hantsnaven shat charchalvetsa. Shat charchalvetsa minche vor teknikere gtnam zariner verch teknikere gda. Okay, vet sari charav 10 dar yaram. 10 dar yaram. Ye minche vaysor gsorvin. Amen mek morgen Ամեն մեկ թաթար արնելուց մարմինդ կփոխվի, լարերդ կփոխվի, գարձես թե փանեմ լուրջունից, մինչև որ իդ մեջը մտնես, քանի որ ինձի ինչու չարչարանք, քանի որ բարձ երկող չեմ ես, խոսքին բացը ներողամիտ կգտնվիս, օլիմպիկ, քանի որ օլիմպիկերով եթե մի երկեմ, կասետը գտնեի օրնագամը, իրեն կասետը գտնեի, պետք է հետ երկեմ որ Ամեն ինչը սորվին։ Սոչնեմ գնալ ես սազեն կամ ավելի բարձր երկեր։ Պետք է փորին ցային հետևին, որ սորվին երկեր եւ ածեվով հաջորդ օրնակի համար like fun որպեսզի իմ բաներուս հետևի։ So իմ ցանես ապտերը բռնեց եւ չափեն ավելի դժվար էր, մինչեւ այդ ցանի մագարտակը գտնեմ։ Քանի որ միան ցանով լարով չի վերջանալ։ Ասված իրական դեմ միչեմ այսօր ես չեմ ավադար, որ այդ մեղը իեցեմ։ Չեմ ուզել մեզ խոսիլ, չեմ ուզել մեզ խոսիլ, քանի որ միան լարերով չի վերջանալ, եթե մարմնական նույն ուժը չունենաս, նույն վայբը չունենաս, նույն էներջին չունենաս, լարերն ալ որ ասված կեզ ստացածը չունենաս, եւ աթխելքը չունենաս, աթխելքը չունենաս, որ հանցնես քու մարմինիդ, գոգորթետը սկսյալ մինչև վար, ոտկերուտ, Պոլ Բադադյան անգարելի որ երկվի։ Այո։ Ես ինչու՞ կգարձես որ շատ ու շատ այդ շատ անցական երկեր չունեմ։ Քանի որ գամ շիտակը պիտի ունեմ, գամ արդի չունեմ։ Գխոսին։ Օրնալիա Պորյեգավ, ասկե 20 տարի առաջ Լիբանան իջա Ամերիկային Բենյամինիդ աշխատեին այդ ժամանակ, սո պետք է Սիդին Բենյամինին հանցնեի։ Իմ փաստես ես ամեն ինչը պատրաստ էի, երկրորդ ստեփ քրներու վրա եւ այլն։ Լիբանան իջա իմ հորս ասկերու իմ այդս կանսեր էր։ So պետք է ավելի ուշ իջա գանուֆ իջա եւ ացիդին պետք է արցնակրեի, որ եթե Բենյամինի ժուգե բես ռեկորդին պետք է ղրգեի, որ դիպոս մնացած դիպոսիտ նա նեմ, so that line մգար։ So մնացած բաներ առաջին սիրիզ, որ հիմա մեկա դա player-ի ցուն։ Անիա հիվանդանոցի մեջ քրած եմ, հիվանդանոցեն ելած եմ արցակության, արցակությունեն եթե հիվանդանոց 8 ամիս սորս։ Բարգամ բարտամ բերբերան բիդի խոսինգ ասոն փոլորը նյութերը հանքրվանով խոսին մնանք այդ բոլորը հիվանդանոցի մեջ քրելը բիդի խոսին քիչ հետ կպայծ դուք շատ կարևոր երկու անոններ դվիք թե սկսակ որովհետև սիրահարն է այդ երկիշներու երկերու ասենք սետրակ օվիգյանը եւ լեգենդ երկիչ մաքսիմ պանոսյան ասված իրան երկարգյանք բարգեւե հանկարծ եթե երբ փոլինը սիկցայնը լսեցիք Այսպես ստերջացավ մտածեցիք եւ ցեր ուղեղը հրահանգեց որ պետք է դուք Պոլ Բադադյանին երկեք։ Բայց շատ կարեւոր է գիտնանք թե ինչն է ճիշտ, թե ցեզի քրավեց Պոլ Բադադյանի ոճը, ցայնը, երկերը, երկելու ժանրը, ինչն էր որ ցեզի փոլորը մորցուց եւ դուք համոզվեցաք ասիկ ամինչապես իմ ուղեղս կհրանքե, որովհետեւ ես Պոլ Բադադյանի երկեր երկեմ այսօր 39 տարիները ի վեր շարունակ մինչեւ այսօր։ Մի ամեկ բանը բաճարը քույրս։ Մի ամեկ բանը լինքը կստանաս, ինտերնետի բեսը, բանը գուկա եւ լարերուտ վրա գնստի։ Եթե փոր երկերու գսկսես, կնշմարես որ դու ասինչ է դիշերը երկեցիր։ Maybe gnstel go laval gerke go, բայց սուբհանալլահ դեսեն արաբերենով։ Չեմ գարնես սիկոլոգիկ լիերը, բայց ինչպես ասեմ,
Linke diskas, gogorkit meç diskas, larenut vrag diskas, e çevor tonal kehetsik yerkoge, ovçi siret polin, otomatikli adacı ton gerti, adiga artın asona men ekstra panerin. İtsal, so yep foral at sirelet verçin, yep for aganchet gmatna, larenut vrag nasti, tun iknapere psikolojikli atbizik lareket arans hastınalu, bu marmin artık kuvvetli kompleks pamane, kuvvet mekdor kezi gitse tun arans kitnalu, destinse, bilinç çağırmayız. Tun arans varoşu marmelu. Yebani gayıgan. Yebani gayıgan. Aysinken tsayn ne vor kravets, yev yerkelu vojo, vor arten tuk aysor gerkek, pat ser anstagam vojo, vor tartsyal kichet ke shad unin khoselikner, ays nu kish ush pas nakh khosin Vartan Berberyani yerkarvesti masin, sksnagan shurchanim masin. Tuk 90-agan darinerun հայտնի երգիչ դարձակ, պրոֆեսիոնալ ձևով երգելով Վարդան Բերբերյան։ Ինչպիսի պատասխանատվություն ավելցավ ձեր կյանքի մեջ, երբ դուք սկսաք հանրաճանաչ դառնալ, որովհետև այլ ժողովուրդը ձեզի գիտե, դուք հանրահռչակ եք։ Ինչ փոխվեցավ այդ կետք։ Երկարվեստի կյանքի մեջ կխոսեմ։ Մեր ժողովուրդին սերը փոխվեցավ ինձ հանդեպ։ Եվ ես այսօր կաշխատեմ բոլոր գյանքս, եւ եթե շարունակեմ, նախ եւ առաջ, որ իրենց ուրախ ցկեմ, վերջավորդյան ես ուրախ եմ, մեր ժողովուրդը չլար, մենք արդեն հոս չեն գլար, կամ այս լեզուն չեն երկեր։ It's a big responsibility, երկելը շատ դժվար բան է, դժվար երկողի համար, երկը շատ դժվար բան է, գադակ չի շալգեր, քանի որ մուվի բես չէ, մուվի սխալներ գնես, հազար անգամ ռիպիտ գնես։ Այո։ Ասի մեկ անգամ պիտի ելես, մեկ անգամ պիտի արձակրվի, եւ թիտողին թուլ միվան չես կնարներ։ So you have to be complete։ Անոր համար ես մինչև այսօր, մինչև հոգի ողորմածին այդ ասխոսքի ելած է։ Հոգին ողորմածին ինձի գսել, որ եթե չի թողթողացնե, ետ կիպչես, եթ խոսած են ատնութի մասին, եթ մեկ ալիզի այսպես ալած է, եթ կսկա ինքը, գսե որ ես ըլլալով, Վարդանը սած է ինձի, մեկ ատ բակ թողոմ պիտի կավրաս, Եվ հասկացանք թե նյութը ինչու համար է։ Քեզի ես ծարծայրեցի, քիզ ինչու policy-ը կգարձեմ, որ քանի որ ինքը միշտ ցկե որ ես պատասխանեմ։ Բայց եթե որ ես իրեն ուզեի փամ հարցեր չէ պատասխանեմ։ Բայց ես կպատասխանեմ իրեն։ Գնաց, դեսա որ ինքը չի խոսի, որ ես պիտի խոսեմ, միտնալ իրմե այոն կամ ոչ ինչ է կամ իրականությունն է։ Գգարձեմ որ միտեսեմ, ասայնով երկողը Թյուրին չի կար, քանի որ վայբը զորավոր է, մանավատ առաջին ելելուց, սո նախկեմ առաջտում պիտի սկաս, մարմինով լավ է, արդյոք լավ քնացեր եմ, խաղերը շատ է, պիկերը երկար է, բարձր է, այս մանավատ առաջին երկին, որ ընտրելություն պիտի գտնաս սրահը, ինձի, ինչ տեսակ պիտի գրնամ հրամցել առաջին երկը, քանի որ ամեն մարդու աչքը վրաս է, պիտի թողթողա, ծայնս պիտի ինա, պիտի խրբշի, Հոբտերը մեկ ամը բզիկ թողում կա, ոչ է ժողովուրդ են գամ պամը, կիսար, այդ ուժը, որ պիտի հրացնեմ, այդ ուժին թիմթեմ, միչ մինչեմ այսօր ադիկա չեմ գրնար, որ կոնտրոլ են, ոչ գրնամ կոնտրոլ են էր, միչ մեկ ամը պետք է թող կա, կանի որ, it's very serious, կանի որ, եթե իսկ ավես թուն աժանգը սիրած ես, և ամպողջ պասպլիներ հրած ես թուն աժանգը երկես, Դյուրին պամը չէ չես կնար առացով կարով միկրոպա, այդ ու կամ որ առաջին երկով, it was never like that, Stacey, մինչև այսօր, կանի որ կիտեմ ակուժը, որ բիդիտամ, կիտեմ որ դեղեմ բիդիկա, արդյոք բիդի գրնամ դար այսօր ակուժը դամ մեջս, օքե գսկան որ պայց բիդիկա, պամը բիդի ելամ, պայց առաջին երկրորդ արդին գան կսարամ դսել որ չէ, Everything is alright. Այո, այսնեգը շատ վարբետը լալեն է, որովհետև դուք ինքնավստահ եք ձեր ցայնեն, ինքնավստահ եք ձեր երկելու ոչեն, ոչ թե ինչպես տեսիք ներգաներեն կամ ժողովուրդեն, այլ ինքնավստահություն են գուք այս մեկը, որովհետև հաճող եք եւ չեք ուզեք ովևէ մեկ սխալ մըլա, նորմալ է գարձեմ այդ մեկը, շատ նորմալ է, թե երկու երկ կամ երեք երկ բոլոր երկիչները գսեն, ոչ թե միան երկիչ, այսինքն իբր հաղորդավարու ես, ակիդեմ այդ մեկը երբեմն պիտի փարսանամ, որպեսզի ներգայացնեմ, այդ վախը Կամ թողը անպայման գլա, բայց երբ արդեն պեմի վրա ենք բոլորս ալ գմորնանք։ Ես ինչու Ստեյսի, քանի որ միսու ոսկոր ես ջիգար, երկար չես, միսու ոսկոր ես, այո, ես պատրաստ եմ, պատրաստ չլայնը, այսօր բիլիչի կայի պացում բիլի չնեի, բիլի չէ կեի, պատրաստ եմ, միշ պատրաստ եմ, քանի որ միսու ոսկոր ես, հոգի կա մեջը, երկար չես, որ թուն պանրը ես արդեն, այսինքն սետապը ասես, որ ասմեք են արդ
Մարդ ես, մարդ ես, միշտ վախի մեջ ես, մինչև որ տեստեն առաջին երկրորդ երրորդ տեստեն չանցնիս, ես նասե որ դու okay ես, you're healthy, then you say I'm okay, so everything is good. Բադահաձը շատ բարձ է ինչպես թե եսինք, նախքան մենք լսելը բզդիկ բաժիմը ձեր առաջին երկաց երկը, որ մեկ երկը եղած է և որ մեկ տարին, գարկ մեն ամակներ գարտան, որով հետև արդեն հարյուրավոր եղած է, փորձենք հասնիլ, ուրեմն Ստեյսի գսե Մարինա Կասարջյանը գարելի է Վարդան Բերբերյանը լայվ մեկ հատ պայտ չգաս երկը երկ է, բիդի խնդրե է մեկ պան, այդ երկերը որ ես կնվակ եմ, երկի չը նույնը չերկ է, որպեսի գրկնություն չլա, շնորհակալ եմ հասկացողության համար, Մարինա, արդյոք համամիտ եք Վարդան Բերբերյան այդ երկը որ գլսենք, նույնը չերկվի, որպեսի չի գրկնվի։ Ուրեմն, այո, ունինք ձեր տրացիներ են Կանադայ են, Սյուզի Գեդիկյան գսե, ասված կեզ օժդած եք եղեցիկ ցայնով, մինչև հիմա գիտեմ, որ քու ցայնդ Փոլ Բաղդատյանի ցայնի շատ կնմանի, կարծես Փոլին ոգին քու մեջդ մտած է։ Ինչպես նաև շնորհակալ ենք հարգելի հարազատ, օքեյ, այս մեկը ուրիշ էր, Գարտամ Թարցյալ, Փարի եկած է Վարդան Բերբերյան, մեզի համար դու մեծ աստղ մնես և ուրախ ենք, թե Փոլին չես ծաղրեր։ Արդեն նշմարած է ժողովուրդը։ Նո, պետք չի գա, անշուշ պետք չի գա, Փոլը Փոլ է, Փոլին դերը մեկը չաներ, ծաղվեսնեալ չի ծաղվեսնեալ, Փոլը մեկ ադիգ է, Փոլին բեսալ մեկ ատա անգարի աս աշտարկը ոտ կող է։ Այո, համամիտ եմ, այո, շատ կեղեցիկ խոսք է, որ ասած են, նշմարած են։ Թարցյալ ուրիշ նամակ մսոսի, Պետրոսյան Բաղդիկյանը գսե, սիրելի քույրսը Ստեյսի, գարելի է լսել մասնիկ մը լայվ Վարդանի երգերեն։ Օքեյ, ինչու չէ։ Սարգիս Մուրադյան, Մահադա բյուսըլ լմալիկ Փոլ Աբադան, այո, շիդագե, այդպես կսե Վարդանը արդեն միշտ, ինչպես նաև Փարի Փարի եկած է շատ ուրախ ենք Վարդանին տեսնելով, մեկ հադիկ մեր երկիչն է, գսեմ արալը։ Այո։ Թարցյալ ուրիշնանք, եթե հարցումներ գան, ամակները միան գարտամ, մեր շատ թանգակին երկիչը Վարդան Բերբերյան, ուրախ ենք, թե քու հադուկ ոճով դե որ գերքես, անամպեր կսպասենք նորություններուն։ Իդի հաղորդեց ես ինորություններում մասին գեցեք, գեցեք, սպասեցեք, որովհետև պացարապար լուրեր ունի դալիկ։ Այո, շիդագ է, թե Փոլին ցայնին գնմանի, պայց Վարդան Բերբերյանը հադուգ է։ Շնորհակալ։ Ինչպես նաև ուրախ ենք Ստեյսի հյուրընկալելու համար, խնդրեմ բարդականությունս է, շնորհակալություն Վարդան Բերբերյան, գարոցած էինք սիրելի երկիչ և ուրախ ենք, թե վերաթարցած ես։ Բիդի խոսի, այդ մեկին ալ բիդի խոսի, դու կիչ մը համպերող եղեք։ Բրավո Վարդան Բերբերյան, you are very talented singer, ինչպես նաև, love Վարդան's energy and how natural he is and real, love him, սոսի դիվին գողմեն այս մեկը։ Nice to see you in person, Վարդան Բերբերյան, Սյուզին անամպեր գսպասեր և նամակներ կրաձեր, թե ինչպես արդյոք որոշեց, ինչպես Ստեյսին գրծա Վարդանի հետ կաբի մեջ մնալ, մեր կորձին կախնիկն է այդ մեկը, ինչպես արդյոք հրավիրեցի, ինչպես միացավ, կորձին կախնիկն է, պայց կիչ հետ կգա պաներ գրնանգսել և գարկմը պաներ ոչ։ Պարևներ Վարդան Բերբերյանին, Բրազիլեն, ժամը քանի, արդյոք իրենց մոտ, մենք շատ գսիրենք Վարդանին և անհամբեր գսպասենք իրեն։ Հրավիրեցեք, որպես է երթը, շիդագ եմ Վարդան։ Ցայնդ անսպար հաջողություն, Փարի եկած է սիրելի Վարդան Բերբերյան, Լիբանան են Սիլվա Քիլաղբյանն է։ Եվ վերջին երկու երեք նամակը գարտամ, ապա լսենք, ես ներկա էի Վարդան Բերբերյանի բարահանդեսին, նահրը մոտ գսե Մարինա Կասարջյանը, և Պարևներ մեծ հաջողություն գմախտենք մեր մեծ երկիչ Վարդան Բերբերյանին, թուն… լավ երկիչ, լավ երկիչ Վարդան Բերբերյանին, մեծը Փոլն է, ապկե մեծ ալասվածն է։ Այդպես կրեցին, ինչպես նաև մեր հարկելի երկիչ Ջորջ Խուգասյանը միացած է, գսե Պարևներս Լոս Անջելես են Վարդան Բերբերյան և հարկելի Ստեյսի Ավետիքյան Արապյան։ Վերջին նամակը Սիլվա Դեմիրջյան նգս է, բրավո Վարդան, շատ անգեղծ խոսքեր է, որ գպոխանցես, ուրախ ենք, թե այսպես անգեղծորեն գխոսի։
Սպասա, սպասա հետևին։ Անգերձությունը դեռ կգրի։ Դեռ շատ ունենք խոսելիքներ։ Ուրեմն, հարկելի ունգընցիրներ, եթե գուզեք հիշեցնենք, առաջին երգը, որ մեկ թե Վարդան Բերբերյան իր կյանքի մեջ, արվեստագիտական կյանքի մեջ երգած էր, լսենք հրակ։ Գելեսեք թե դարիներ անցած եւ արդեն նույն ցայնը բահաձե երկի խորակիրն է նար աղջիկ, բաժի մը լսենք, աբա ինք կխոսի սույն երկի մասին եւ որ մեկ տարին երկաց է։ Շատ խոսելիքներ, ինչպես տեսի, մասը լսեցինք նար աղջիկ երգեն։ Վարդան Բերբերյան, պիտի խնդրեի ձեզ մի հաղորդեք, թե որ մեկ տարին երգած եք եւ ինչու այս երգը, ինչպես էր, ուր արձանագրեցիք, ինչ տեղեկություններ ունիք փոխանցելիք։ 2009-ին արձանագրեցի այս երգը Մորիալ։ Անունը գուզեմ որ հիշեմ, նար աղջիկ Ողորմածին, ողորմած Գարոտ Թերզյանին կովը արսակրեցի այս երգը։ Ուրիշ երեք երգեր արսակրած էի վերջացած, սո մոտավորապես 8 երգեր արած էի Գարոտ Թերզյանին հետ դիտել լսեցի, բայց ատքից վերջը մահացավ Գարոտ Թերզյանը եւ մնացած երգերն ավոր կոմպյուտերի մեջ էր չիրսան ազատել, հետը կնաց, կարևոր չէ։ Ապոտերը գես կեցավ կորզը, սկանի որ գիտես Մոնրեալի մեջ, ըլա կանդայի մեջ քիչ բան դժվար է ստուդիո կտնալ, մարդ կտնալ, վերջնաբորդյան մեկը կդա, որ աս երկը շինեցիկ միասին, աշուշտ ինտրոդակշնը մելոդի պարերը ամեն էին գոմես է, սո ինքը միան գմախկը արավ և այդպես նմակեց, իմ գմախկը սե աշուշտ, ամեն երկերս ես կկրեմ, գմախկներ ես կբադրասեմ, Փաճեղա որ օրենը սկսեմ, ոչ թե միջև այսօր գնալար 5-րդ 6-րդ սեդեն գասիր, քանի որ ինձ համար դանիկը սկելը, Լիբանան իշնալը կամ Կալիֆորնիա եւ քիչ բան խնդրեմ ինձ համար։ Այստեղ ես իմ ասական կորզերս ունեմ, հաջախորդներս ունեմ, մի բան հիմա նոր ընդանիկ կազմեցի։ Սո ամեն ինչ ես մնաց։ Դասերիքս, պատասխանս, այսինքն 2010-ին ասիրքը եւ մեկը բալգա Եկեք, ես ինքս ղրկած եմ երկերը։ Այո։ Ռամոներո միասին, ալի տունենաս կտնես արդեն։ Անբայման։ Դուք երկեցիք սույն երգը, իբր առաջին երգ, բայց եթե պիտի անցնենք անցնականի մասին, որ պիտի խոսենք, ունիք մեկ ալբոմ, որ արդեն քիչ առաջ ըսիկ, 9 երգեր կգրկե ալբոմը, բայց երգերը նին, որը խորակիրն է, բայց չգաս, Հավանաբար բոլոր ալբոմը սիրված էր, բոլոր երգերը սիրված էր, բայց սույն երգը շատ կբահանջվի եւ շատ կլսվի։ Արդյոք քախնիկը ինչ կլաթե հաջող ալբոմի մը երգերեն մեկը կամ երկուն է, որ շատ հաջողություն կգտնի Վարդան Բերբերյան եւ ամտատարմիան այդ երգերն է, որ գուզվի։ Լավ, այդ միս երգերը հոգնությունը ուր մնաց, հաջողությունը ուր մնաց։ Okay.
Kiç araç mı yani? Kiç pa mıydı bir yerden? Asiye de var mı diye dedin ki man araççı gatun araçını gösteriyor gor aysın ki inç eser gözeriyor araçını yerdelalım. Anish var ya sematsa te tuk araçın ankam var aysın pemi bura yerketik profesyonel yev ter araçın yerke araççı gne vochte anstagan albomu uneyik ter çuneyik atta vagan inşi dage. No, aysın gırna da kiç pa mı sıkan information da it's okay mi aysın şap yerler çık olsun sen. Dona aysın kere nor kadar Ես քեզ դինոր գրեցի առաջին երկրից չէ 2010 թվականին ես աս նորացի գոս մորյալի մեջ բայց առաջին առաջարկությունս Խաչիկ Մալխասյանի հետ եղած է եւ ինքը ընդրած էր երկը բայց չգասը իմ երկրորդ իմ անձնական երկրս է վերենվար այո նա աղջիկը հավեց սալերի ծույնը հավեց սալերի ծույնը խաներ ու ուրբան աղջիկ լսած ես այո անշուշտ Որ մը Խաչիկ Մալխասյանին կովը կացի, այդիկ 87-ու գեսի մեջև է 88-ին, առաջին երկը, որ ացվագան դպվավ, նազախչի գներ, Խաչիկ Մալխասյանին կովը կացի, սա որ պա մնեք մի ասին, կանի լիպանան է գերես մի երտաս, եգուր մեկ ատի էտ մնեք, ինչն է մսի, ես պա մզադեն մսա, դու կնա պա մզադեն ես, ետ մզադեն, դու կամ երկե մսի, Հացի սա որ Սաքսիլյանը երկաձի ասերքը, արևելյան երկը, Սաքսիլյանը երկը չէ, Սաքսիլյանը երկը մարած է, կարևոր չէ էսի, Սաքսիլյանը երկաձ է սա, ացիկա պիտի պատրաստեմ սա, սո մյուզիկը պատրաստեց, պարերը սորբեցա, առաջին երկը, Խաչիկ Մալխասյանն է սադողը, սո նազախչի եղած էր առաջին երկը, Թողեցի մեկ տարի վերջ եկա, պայչեգասով եկա, պայչեգասը ես աշխատած քորից բենչին վրա կրազեմ այդ երկը Ոսկելչյան ներս այսինքն, լիպարանիչյանը պայչեգասը դարի, անյալ նույնպես Խաչիկ Մալխասյանը արսնակրեց, ստո պայչեգասին մեծ հաջողությունը, երբ որ ինչպես ասկսավ, երբ որ պայչեգասը տրին, ամեն մարդ, որ մեկ ռադիոգայանն էր անալ չեմ հիշել, հիշել նեալ չեմ ուզելս է, օքեյ, գիտես ինքը, լետ գո, մի քանի անգամ պլեյ, մի քանի շաբաթ պլեյ ընելեմ վերջը, այդ ռադիոգայան ով էր պատճիգասը գտնել գոր, ստո քիչ պա մը հոսանքների չալ բուրջամուտ են սեմ լիպանան են, ամենագարձեցի որ Փո Բադադյանն է, միջե Փո Բադադյանը ժամանակին գարձե որ ատիկա իրեն երկն է, բալապլարակս մտա ժամանակը, այսինքն դուք երկար եմ խնդարիք է, սո Փոնե, այլևս ռադիոգայանը կովս է գավարդվա ժամը վեցուգեսին, ասին որ ինձ 3-4 հոգյով է գանգի իշեմ, ասին որ այլևս պետք է ռադիոգայան իշնաս, Հիվի գայան պետք է իշնաս, թեմ կտ պետք է ծսենք, այլ ես իրականությունը պետք է թուրս անենք, որ ասի Վարդան Բերբերյան մգա, Վարդան Բերբերյանին երկն է, չեմ տիրես եսի պետք է իշես այդ որերը թուն, եթե գիշես, այսպես պամ մի էլ, սո կանի որ գարայալ խարձան, սո մեկը չի շայցավ, կանի որ ամեն մարդ պոլ գսեր գոր, սո եգան դրակի ինձ է անի, որ այլևս չեն կսեցնեն, եվ մի ասին ընտրվիու ունին, առավատ ընտրվիուն երեկ ու գես ժամ, չոր ժամ գիշե միջև այսօր, սո միջև հերացան ետ եվ արըն, մեկը չիքիցավ, նորեն մեկը չի շայցավ, պարեգան մուն է, ադիկա կիդեր, որ պատճիկաս երկը, ես երկացեմ, սո անիկա շայցավ, բայց անիկա կիդեր գոր, սո այս էվով պատճիկաս երկը շատ կերեցիկ երկեր, բայց կերեցիկ երկե, կգարձեմ, որ ադոր ամար անուն առավ, կանի որ անցյալ ունի։ Կգարձեք, թե ամեն երկ պետք է անցյալ գամ նուտ ունենա գամ իրական գյանք է արնված լանախ կամ պայտ չգասեմ պաժի մը լսելը, այդ պատճարավ է, որ ավելի գհաչող է, որով այսօր ունգնցիրը խելահաս է, կիդ է և շատ լավ գնշմարետ է, եթե երկ մը իրական գյանք է կամ իրական բատմություն Կանի որ մեկը չի գնար գիտնալ երկիչին սրտապուխը ինչ է, ես անցյալ է կրածեմ աս երկը, գա միտքս եկած է ընդհանուր ամապ կրածեմ աս երկը, իմ անցյալ ես կրածեմ, գա ինձ ինչ որ գպատայիկ որ կրածեմ, կարևորը երկը անուշլը և սրվիտ մեջ եղածի բես թպնակերվի, ինչպես որ պոլը,
Pona çarşamba sabahki maçı araçın gönüge mahatsa yegrortu yevan so ink yankin maçıs he has memories okay so adiga memories of ink iren yank home back mets okay anşu şat kadar peri kani bor abeli gıtıp name gumu kani bor ansin yank ne asiga im ampoç yeter iren yank çe çıkınar ampoç yank amen dali stilin yeru maçı letsen ame meksidi maçı mek masma mek iren yank batmaz e yevavur pane adiga şirak pane şirak pane Հիմա երբ որ դսես որ ամեն սինեմա երկերը պետք է զառնվի, այսինքն պետք է անուն առնե, անեգա քիչ բան դժվար է, բայց նորեն գուկամ ոչ Փոլին Բարակային։ Ես իմ սիրիս ըրին օրնագամար ինը սիրին, ասի իմ հարցը ինչ է, վնասուի նորեն այդ ադոր կամ, հիմա կա Ստիփանան Իշտարուս աղակին կորձեր ունիմ, նույնից աս հին ֆայլերը ամեն դուրս հանազեմ, քանի որ ոչ երկեցողությունը սերկեցողություն է ացիվի մեջ, ոչ սայները, ոչ պամը։ Ես Փոլ Սալմինը խոսեցա, որ ամբողջ 25 տարվա ֆայլերը սիրտ քաշե եւ ժամանակ ունենամ այս անգամին, որ պիտի շտամ ուրբաթորը պիտի շտամ բարանտեստերու պատճառով օրնագիաման վիդեո կլիպներ ունիմ 5-7 երկեր արձակություններ ունիմ ուրիշ կորզեր ունիմ այս բաները վերջանալու ես վերջ եթե ժամանակ ունեցա ած սեդեն եղածովը պետք է յետ երկեմ հիմա քվախ երկովս քանի որ շատ արագ վերջացավ հիվանդանոցի մեջ այսինքն ապմուդեն ելել եթե ստուդիոյի մեջ imagine հիվանդանոցը ստուդիո ստուդիոյի հիվանդանոց ես հորոսկոպ մնացի 8 ամիս երկենալ հոն կրացի so ական զորավորեմ որ նորեն իմ ժանիս մեջ գրծա աճաբաներ բայց it's not to my liking այո հասկանամ մենք դա չեմ գնալ փոխել ամենը պետք է փոխեմ քանի որ պետք է ամեն սաունդը ապտրակներուն նույնը լա it's a big job բալերու փոփոխություններ գա դրջադել գա երկեր եւ այլն եւ աշուշ ավելի ամրացած եմ գտնամ ակցիդին եղածով օնոր օքել եւ նորություն մնա քանի որ ես մինչեւ այսօր ակցիդին մտիկներ չեմ սիրել ոսկին փածը ուզեցի փամանել բայց շշպախտաբար սխալ ժամանակի եղավ արաքի վրա եղավ երկու շապատեն պետք է սեդեն հանցնեիք բենյամինին գնիգը հոս լիպանան եղած էր տրամնալ պերած էր գնիգը սո պետք է առատ մսեդեն արնեի որ իրեն ամսույն դանիր այսինքն եւ կորցի սկսեք միասին շատ արագ եղավ շատ արագ եղավ մետք եղավ բայց it's okay it's never too late սո սա դիսպես շատ քիչ երկիչներուն սա դիսպես Polin yet vur meksidin ses vur asya ka aspes Polin. Hoskin patsa yet mu uni vur çiz arner sirdit Polu. İnsiye se vur yet mu uni vur sirdit çiz arner. Atmat hıra şali aslugun besiz Arap ne Arapin ati dazem. Anki ati ne ati dazem. Fransa ati ne ati dazem. Hep Kastan Çinastan hiç kuzes. At dugun uje. Hoki vur matin uje. Դեր մը չիգա աշխատի վրա Ժորժ Վասուֆը որ երկրորդ փոբադադյանն է իքնալ երկրորդ Ժորժ Վասուֆն է Ժորժ Վասուֆը իրեն ամենը լավ գադալեր վիճակի մեջ են ցանենին գազը փոբադադյանը իրեն գես մերած վիճակի մեջ ես օր մը չեմ գիտեր որ օքե դժվար գենք քրբուտուկ կել ասկետ կը եւալն եւանին բայց աս էներգի որ ասված ես իրեն գես էներգին ունենամն է ասզո բայց ասված ինձ աշխատված է բամը չեմ ասել Բոբադադյանը մեկ գադակի թողչարն է։ Բոբադադյանի երկիցողությունը մանավանդ իրեն ածված մեկ հոգի դված է այդ էներգիին, անալ Բոբադադյանն է, անգարելի է։ Ես մերին ծնիմ ելեմ իրեն 100% թիմացքուն եւ այլն, ածված ինձ դված է, բայց ամեն ինչ չէ դված։ Ինչ որ դված է ինձ համար բավարարված է, բայց կուզեմ աշխարհը գիտնա, ին գոմես, ին սանես լսե։ Փոլին Երկերը իրեն ժառը էներգին ամբողջ աստուզմե եղած է ասակ մարտիկը ես չեմ ասած ասակ մարտ անգարելի է it's a big gift Երանի թե հոսը լավ հետությունները իրեն սպասենք ամեն դարբա բայց կնաց կնաց ասո գամ քնե այո այսինքն այսքան շիդակ եւ Սրդակի խոսքերով երկիչ Միջիգար թե Փոլ Բալդացյանի մասին այսպես խոսած է քիչ հետ ես ունեմ երկու արցում եմ որ շատ կարևոր է այդ պատասխաններն ալ այսպես գիտեմ թե դուք շատ բարձ ցևով պիտի փածադրեք եւ պիտի հաղորդեք մեզի բայց որովհետեւ գխոսինք հիմա դուք գսիք պիտի վերանորոգեք որովհետեւ շատ այսպես արագ վիճակով եղած եւ պատրաստված է եթե այդպես է եւ երկերը հաճող էին եւ շատ կբահանջվին եւ սիրված են Որ մեկ երկի մասին գխոսինք ունգընցիրներ լսենք հրակ Yang kunzais
Mirë gëllësesh qëllim se rkez në man. Ja me pak. Unë gëndë tjërë në randë atarë gë kërën gësen Gjan, Gjan, a i sinë që ke gëtësik cajnë The Armenian King of Love sangës Paul And of course for the time is Vartan Berberian gësen Unë i shatë energi Vartan Berberian Jesa lëjër gërbakun e mpol Bagdati e polor jërkerë hrashali jenë Ajësore vor mezi Shatë urahen të asvats të vatë dze Vartan Berberianë Այդքան սրդանց եւ գեղեցիկ կխոսիս տուն անգերց անցես հիմա որ շատ գսիրենք քեզի Վարդան Բերբերյան անգերցությանը համար Շատ եր գհարցնեն չեմ գիտեր Վարդան Բերբերյան ինքը իր հանկիստին գծկեմ գսեն Հաջի Սպարտան մի քիչ Հայտ չգաս երկը արդյոք գարող ես լայվ երկել մեզի օքեի է, իմա կիչ հետ կբադասխան է, Պանաստեղջի Հասմիկ Գրիգորյան Գյումրիից մեզի միացած է գսե, հալվեց սարերի ծույնը խալերի թուրպան նազաղջիկ, նազաղջիկ երկը մեր Գյումրեցի Ալիկ Գյունաշյանն էլ շատ լավ է գադարում Վարդան Բերբերյան շակարի նման ես Վարդան Բերբերյան, անգերձությանը համար քեզ հիմա ալ ավելի սիրելու սկսած ենք։ Կորձիքավորումն էլ շատ լավ է հնչում, հոյագապ կադարում երկն էլ շատ ռոմանտիկ, բրավո ծերցայն անսպար գսե Հասմիկ Գրիգորյանը։ Ահա, ուրեմն։ Այն ինչ որ երկես Վարդան Բերբերյան նորոգելու, այսինքն վերանորոգելս էլ գուզեն, նորոգելու պետք չունիս, գսիրեն քեզի ինչպես որ ես. Վաո! So Stacy, love your questions to your guest. I also love Vartan's beautiful answers. He's very intelligent, գսե Սոսին. New Jersey-ն Պարևներ գսեն. Վարդան Tun Jigerov, Jigerov answers. Ay. Mezhoğlu'tu Jigan Çınar, Mezhoğlu'tu Hınazan Çınar, Mezhoğlu'tu Mevlagya Kişerun Çıntunay'ın Մենք այսպես հնազանդ օրեն չենք կնալ խոսել։ Ես այսօր իմ սրտի մաղթանքները սկուտամ ամենուն, ես այսօր անցնեմ, քանի որ ժսպիկը խոսիմ, քանի որ ինձի սիրոները սրդան սիրեցին և իրապես ընդունեցին, սրդից մեջ մեծ-մեծ դատուկ բահված է, եթե այդպես չլար, անշուշ հրամցուցի, աշխատեցա և թիմացը տեսա, գնալավ թիմացը չինեցնեի, այս ասագարկի չէ հասնել, այդ խոսակցության զվարմուկման լում չէ գնալ հասնել, մի այդ մեկպաճարը, որ ես շատ անսկը խոսիմ, որ գուզեմ կիցնել, որ ժողովրդին պատճառով է, քանի որ ես այսօր 40 տարի թիմացա, Ես մի քանի երկերով, իմ անձնական երկերով գրեթե գեշ աշխարհը շրջեցի, բայց Պոպադրադյանի երկերը երկելով, լավագույնը ստալով, ընդունողները շատ էին, հասկացողները շատ էին, իրենց սիրելու մեջ պահեցին, նույնիսկ մինչև այսօր, անոնք իմ սրտից մեջ են, իմ այդպես խոսելու պատճառը իրականության
հայտնվելուց պատճառը իրենց մեգուկա, ցեզ մեգուկա, ցեզ մեգուկա։ Քանի որ դու քնած ամտեսակ եւ ընդունեցիք իմ կորձս, իմ առաջարկս, հիմա շատ մարդիկներ կան դեպս են մինչեւ այսօր, մինչեւ դեն YouTube-ներում եք, բոլեն մսաթիր երկեր են, բոլի մի ծաղեր, բոլի մի երկեր, ցանը փոխե, ինչու՞ց եմ ասինքը ցանը ցանը փոխե, շուգա իշտա մեկա դուրուխ, ուրիշ քուրուխ մը կնդրեմ, կտնեմ որ գախեմ այսինքն, չեմ հասկանա, ինչ քուրուխ կնեմ այսինքն։ Աստվածին շվացեն ադիգա եկան, որ մեկ անգամ գծարես, երկու անգամ գծարես, երբ որ ես 40 տարի աստղուն ցանեն գերկեմ, որ where is the wrong, իկնալ ուրախ էր, սկիզբ գրնալ ամնեղված էր, ուրախ չէր, բայց մեջ ունեցա, որ գնալիքը չի գա, թող երկեմ, երկերը սավե է լավանում գարնե, so what, ինքը պրոբլեմ չունին է, սամարդում սկեցեք հանքիս շունչը թող երկարի է, աշխարհի տարածության եւ ինքի տարածության այսինքն ինձ կտտնան որ բայց իրենք նեղացնեն որ աստղուն աստղան ինձ պրոբլեմ չունեցած Adena, yet I think about my single horse and more. When he doesn't have a problem with me, what's your problem? I think, you understand what I mean? So, Charles Kutsonal got kitchen on shoes, high red mek, Kazichia, but it's not such a over to him service. I'll be asked, Mom. Այո։ Դա հասկանում եմ, գասկաց չունեմ, այսինքն Վարդան Բերբերյան այսօր ոչ ոք մեկ անցի է, ոչ ոք մեկ ասպարեզի մեջ, անպայման քնահատողը եւ քնաթադողը կա։ Երբ որ քնաթադող չէ, լար ուրեմն հաճող չէ։ Եվ ինչպես որ Թուգուսիկ շատ կարևոր էր, որ ասեք, թե այսօր 39 տարի է Թուկ Փոլ Բաղդացյանի երկերը գերկեք, ոչ ցայնը գերկեք։ Մի անգլիսենք թե քնաթադողներու մասին խոսենք, որ շադսի բարզը լա այդ մեգը։ Վարդան Բերբերյան երբ ասենք, ամին չաբես գսենք, օ, Փոլ Բաղդացյանի նման երկողը չեն սեր նույն ցայնով, գսեն Փոլ Բաղդացյանի նման երկողը, այս մեկը ցեզի, այսինքն նեղություն կպատճառի կամ հակառակը ուրախություն կպատճառի, թե այսօր լեգենդի ցայնը մը կնմանցնեն, որովհետև անդատը Վարդան Բերբերյան երբ ասենք, օ, Վարդան Բերբերյան Փոլ Բաղդացյանի նման երկողը գսեն, գներացիա այս մեկը ինձ ուտի պատճառել այնքան ադեմ որ Հոգի ողորմած Փոլ Բաղդացյանը իմ աչքերուս մեջ, սրտիս մեջ դե ունի։ Եթե ես իրեն երկերը սիրեի, երկերի բայց իրեն քարակտերը չի սիրեի, այս փոսքը պիտի չի հավնեի։ Կամ որ մպամը պիտի խոսեի։ Հակառակ որ ես իրեն այդ մի քանի անգամ տեսնված եմ։ Հիմա շիրակ մագո խոսիմ նոր, շիրակ մագո պիտի խոսիմ, օքեյ։ Ինքը չէ ուզած շատ հետս պարեգամար, խոսքին պացը, մեկ անգամ են ավելի ես ասել, նոր պամը չէ։ Իրավունք կունեմ եսալ ինքը լայի եւ այսօր ածմի է ներ որ նմանապես ինձ մեծ կերքե որ բայց քանի որ ես կուզեմ յունիկլ լան անշուշտ միտից միտքս մի դիչեն ունի ոչ ասենս մի դիչեն ունի ասքան մոտիկ ես աչա ըրի եւ այն օքե գնանալ ինձ չի հասնի գնանալ միան ես եմ թակավորը դրիթրի մեկը թակավոր չլար բայց ապ նմանությունը դիխերտը մեգում է քիչ բանը չի նման ընդունի ես իրեն դեղ լայի պիտի ընդունեի բայց իգնալ ջան չի գալի է մեկ երկու անգամ ինձ այդ քիչ բանը վիճաբանեցա միչեմ գնի վրաց եք մեկ միասին ցերկով գնի վրաց եք ցերկով գնի վրաց եք վերջը ախբարի կենք ախբարի կմնան գսած են վերջը ավորտյան he let it go I think the savor university inch buzegor asvat inch buzegor yes adika control chemenner chemenner asegan yerker buzegor asetsayna yepchem buzegor yes im yerker smerker epuri yerker buzegor yerker kanevor yes an urishin yerker yerken gor inknal urishin yerker yerkaze ayo abi yes betin 20 darin 10 darin inks 20 yerk avor sorbil krel iren nakhol paregamere paregamerun paregamere asikat mishan asen gam gineren ornari hamar gitsar ink skipsbuk hunaren en apen araze yesagi asikan arabelian yerkeren araze ink skipsbuk voch yer krel kide voch hinel yerkeutskutyun nyn cher Իգնալ շատ է, այսինքն ժամանակ դրամ ծրացի։ Ստոնի ինչ է բովան իգնալի մասի սպիտի մտածի վերջավորդյան եւ պիտի համոզվեր։ Քանի որ պամը չի գավոր գրնագեցնել։ Այո։ Համամիտ եմ։ Շատ կարևոր է դուք ասիք թե այսպես նեղությունները ունեցած եք։ Ուրեմն կհասկանամ թե դուք Փող Բալացյանի հետ այսպես բարեկամության գաբակցություն ունեցած չեք, միայն փավարարված եք մի քան անգամ տեսնել կամ վիճապանել այդ մեկը եղած է, որովհետև գսեն թե վիճապանել են, եթե եղբայրություն կամ ընկերություն կա։ Բարեկամություն բնավ չունեցաք Փոլ Բաղդացյանի հետ դուք։ Ես խանութ ունեի Տորոնտո։ Առաջին անգամ որ եկավ, բայց ապտերաշ ինքինձի գճարցան, քանի որ Փոլ Բաղդացյանը ես Տորոնտոյ էի։ Տորոնտո օր մը բանակես մը չեմ գործ դուսած։ Իրան Մոնտրեալ գուկա օտոս կարվե մեկ վարգան
Այսինքն վեց ժամաճան փան երեքու գես ժամին գտրե միամ փոբադատյան դիլելը սրով։ Աս մարտը նշմարեց որ ասիգա գուկալոր ընդանի փով եւ անն ած սեղանը դու ցկերոն մեդուց մեդուց սպիկերին աղան չտնելով ինձ գտի դեգոր։ Մեկ երկու մեկ երկու սկաց երկու մեկ ինձ ասան կներ։ Տոն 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 աչքերոս մեջ կնայ դի քա խելացի մարտը։ Այո։ Սկաց որ նշմարեց որ փամ մգա։ Սո օրը մի քանի դարներ վերջ վերջ խանութը սանտեվեցավ։ Իմ խանութը սանտեվեցավ։ Իմ ասական խանութը չէր, իմ կոնտրակտորի խանութն էր, քոն սուրճի եկավ։ Այդտեղ դրակը որոշեցի, որ իմ երկերս տնեն, բաճիկաս եւ նազախջիկը։ Այդտեղ ջան Սաբինցի Երկովս, այսինքն, երբ որ մտի գրավ երկը, ինքը զարմանքի եկավ։ Արագ մի լավ կրբանեն ինձի բիզնես քարտը դավ որ ոյ մեկ բամ ուզեսնե Երկովս Ամերիկա։ Այդիկա եղա, իմ երկար անշուշտ երկար պարակ դիջ հոտել բարեկա մացա եւ այլն։ Բայց ապկե վերջին երբ որ դեսնուվեր ինձ հետ մի քանի անգամ կամ եւս ծեսվեցան մի քանի հարցում պատասխաններ բարեկամությունս ինչպես ուրախացա որ սկսա միասին բարեկամը լալ բայց որ երկեր գոմիդեյտունը գսե որ նագամը բարտանը մեր մեջ նետողել է մեկ հատ մտողել թե այո գսե մեկ երկու մեկ երկու մեկ պարանտեսի նեգրոտին օրմա չեր ուզած օքե գսե բայց սպասե որ պարանտեսը վերջանա եւ ինձի կան չէ ես ապկան չէի ուզել բայց մեկ հատ ուզեի որ մեկ հատ մի հետ ելնեն Բայց փոքր չէ, դու ոնց արդեն ասել որ մի ստիպեք։ Ես եղել եմ իրենք դերու, գանե որ չէ։ You know, բայց ապքի անտին գամած կամած, քանի որ շատ քուկա, ինչպես որ ասի, միշտ ներգայ են բարանտեսներում։ Ալա Թուրսը, ալա Կալիֆոռնիա, ալա Մոնրեալ, ալա Տորոնտո, նայես, I think him a tunal peranova de Silvovies, ամեն ինչը դա կխոսեմ։ Շատ։ Ասում եմ, եթե ասում եմ, շատ մի խոսեմ, նա ասում եմ, շատ մի խոսեմ, քանի որ ինչպես որ գասկրամ, դու գուզես որ ամեն ինչ ընդերյակ ունենաս։ Եվ սխալ չի ասած, քանի որ իրականությունն է, ասա դիսպես։ Ինձ ADN-ն, it's already too late, ես իրեն սիրած եմ։ Ինձ ADN-ն, ես իրեն սիրած եմ։ It's that's it, վերջացավ։ Ինչպես որ գնի մետ կամ ուստարած, շատ լսես, բայց ինքը գա դեքեզի, բայց ու իրեն գսիրես։ Վերջացավ։ Գբայքարից որ իրեն բահես բոլոր ցանկը։ Ես արդեն երկերը բահեցի։ Okay։ Իրեն Սորբեցածան ինձի բահեցի։ Քանի օրեն, այսինքն ես կգաչեմ իրեն իմ մեծ բարբետս առանց ինքը գիտնալու, քանի որ ես իրեն շունչին հետեված, եմ իրեն ցան հետեվածեմ, այդ ցեվով կամած վայբերով, քիդեմ քարածեվը, քիդեմ ինչ էսակ վայբ դառնի։ Խոսենան առաջ երկենեն, երկեն առաջ քիդեմ որ մեկ լանի մի ձադը, ինչ միտնե, գարձես թե մալինիս մեջ մտածե փոլը։ Այդ ցեվով եղածը։ Սո նշմարեցի որ դարներու ընթացքին չեմ ուզել որ այնս բանը կամանալ, որ ինձ դեմը դեսա ուսերը գտարծներ։ Ուսերը գտարծներ, ուսերը գտարծներ, մեկ երկու մեկ երկու, այնալը գո։ Այնալը գո։ Եվ գծավին որ մեկ հատ մնդակար մչունի, մեկ հատ բեմի վրա ետ մչունի իրեն այդը, բարձ սեղանի վրա մեկ հատ մնդակար մչունի, գպախեր գծկեր գտար, ես ու կամ մահանամը պատճառը գտնել եւ արեն գծկել։ Սավալի է, ատկոմեն սավալի է, ինչու այդպես Մարամաս Սորեն հայդու դոգոսով հայտնվեցավ ինձի հուսամ սիրը չեն նեղացուցած ես իրեն, բայց գիտես ինչ է, ուզեցի մեկ ձևով հասկացնել առանց սատար արելու իրեն երկերը երկելով, սիրարված եմ ես իրեն երկերուն, ես իմ անձնական երկերս ադենադեն չեմ գրծած գրել, այդքան որ սորբելիք ունիմ եւ այդքան սրտովս գուզեի սորբիլ երկել, գարդ չէի ունենալ իմ երկերուս վրա աշխատին։ Քանի որ կոնտրոլ ցեղածով ես հոնի, սիրտս հոնի, ես ինչպես կամ հիմա ես ինձ անցական երբ մկրկեմ, ապուկ սիրս աս երկի մեջն է։ You cannot jump from one thing to another unless you forget about it for a long time to concentrate on your son. Հիմա որ ես իմ երկերս կգրեմ, որ անգարելի որ իմ երկերը մտի գնեմ, իրեն երկերը մտի գնեմ, մնեմ ես չեմ գնա իմ անցական երկերս գրել, քանի որ սիրը արված եմ ես իրեն երկերուն, ինչպես որ ապուկ ժողովուրդ աշխարհի ճոճկոմը։ Միան ես չեմ։ Բայց չէ որ ես իր մեկ երկեմ որ բոլորով հիմա բարձ հսկացումներս բոլորին դարբեր է, հատսկացումներս մեկը չունի, որ չէ որ ունենան։ Այո։ Քանի որ ես մեջ են դուրսեն եւ երկողը ես եմ, իրեն ցանը լարերը, բարերը կորզածողը ես եմ։ Այսինքն պետք է լար ես գմերնեի Պոլինամար, յավրի ջան ջիգար դղայ է ինքը մեկ կոմեն, ջան ջիգար դղայ է։ Այո։ Բայց ունի մի քանի you cannot control that։ Այո։ Ամեն անձնան ունի։ Այո։ We are not perfect. We are not perfect and he knew that and I knew that and we let it go and we let it go Բայց Վարդան Բերբերյան, դուք այս կամ որ շատ կսիրեք եւ իր երկերը կմեկնաբանեք անդադար, ինչպես ասի եմ պիտի գրտնեմ 39 տարիներ շարունակ։ Այո, քննադատողներն ալ շատ են որ խոսեցան քիչ առաջ։ Բայց
Շադեր գսեն, գիտեք, անպայման աշ ժողովրդի մեջ փամփասանքը գա, որ մեր ագանչին ալ գուկա հատ խոսքը, գսեն թե Վարդան Բերբերյան կողջենք այլևս, գպավե Փոլ Բաղդացյանեն երկե Վարդան Բերբերյանը, պետք է ինք երանցնական երկերը ունենա, որովհետև այս կան դարվա ինք արվեստակետ երկի չմնե, գուզեք մտասխանել այդպես սողանցերոն։ Աշուշ պատասխանը կողս է, հայրու տողոսով իրավունք ունին, քանի որ հիմա չեմ դիրեթե նյութի պիտի մտնանք, և մերի տուն չի արձնես, ես ձևով առած երգնցելու, քանի որ գտեսամ, ասիկա շատ երկարմի երթա այսօր, գնամ պացադրել ինչու, գնամ ինձի պացադրել ինչու, հայրու տողոսով իրեք շիլակ են ասսովներ, ինչ որ գսենգոն, հայրու տողոսով, գիտես ինչու, քանի որ եթե ես այսօր կոնե դասած սետե ունենայի, այստակ պիտի չսեին, քանի որ իրեք կարդեցին, որ ես լման ինձ ինքս մորձա, մի քանի հետ պատրաստեցի, և advantage արի, իրեն երկրով տրանդուշին են, որ no, this is not what I wanted, մեծ ու երկար ու դժվար բարականեր գա, անհասկնալի պատճառներ, որ խոսին երեկոն դուտև է, բայց գնարան մի քանի պարով գրջատեն վերջացնեմ, մեկ խոսքով գնան վերջացնել, it was hell for me to do something. Ես 16 տարեկանից ասկատները եկա, առաջին 10 տարին աչքը չիպացվեցան, և վերջը տարիները քրես չզատկրեցան, որպեսի վերջը փորեն երկեմ, գամ լավացույնը, ես սիդիս ալինչու, այսինքն աչապ երկար դերեց, ես գրնայի ժամանակին Թորոնտո, բզդիկ սետեմ ահանել, գամպամը գամաց գամացը սկսեի, բայց ոչ ու ստիլյուներեն ուրախ էի, ոչ արես իզմե ուրախ էի, կանի որ երբ որ երբ մու պիտի հնչեմ, պարմը պիտի հնչեմ, եթե իմ ուզադիս պես, եթե վստա չլամ ես իմ լարերս հասկծած եմ, չէի ուզեմ որ երկել, ոչ ես ոչ պատճիգասը գրնայի երկել, հիմա դսեք որ ինձ այդ պատճիգասը երկեցեք, ես պիտի մերժեմ, այդ պատճիգասը երկելու համար ես պետք է երկու տոնվար իշնամ, երկու տոնվար իշնամ, նեկը մերնի երկը, համը գերտա, գամ այս երկը պարցրեմ պիտի երկծվի, գամար պիտի չեն կծվի, ես էլ իմ ամա բորամաս դուրի մեջ պարցրացայն, անգարլի պան է, ինձ ավերալ եմ պեմենք ուզեն ատ պատճիգասը, բայց պատճիգասը դսեմ փորը սեբեյտ է հայրը 50-ը արնեն, ոչ ապ դժվար երկեր ունի, այդ պատճիգասը ատ 50 դողոս փորին երկեր են, ամենը մեկ դժվար երկերը մեկն է այդ պատճիգասը, և իրական դսեմ կեզի, ասիքը պրոֆեսիոնալ լիգը խոսին որ, դժվար երկե, դժվար երկե, կա ամեն դեր չեմ երկեր, սո իրավում կուտամ, երբ որ կոնե դասավ սետե ունենայի, պավագան երկեր ունենայի, այսպես միտի չի խոսին, սո կամի որ բագաս երկեր ունիմ, երբ փոլին պրնազեմ գերտամ որ, չեմ հասկնար պատճարը ինչը, միտեսնեմ որ հերիք է և բուրախանամ, կանի որ ասմարդիկները ուզեն որ իմ անցնականը սմնի գնել, Ավյանի սրդով, սրդով ես ներելու պատճարան չիգա, ուրակ եմ և ասոն իրական իմ ջիգատներս են ուրեմ իրեք, որ այդպես կմտացենք որ, և իշանլա ասված ուզ է ասնձո հրամանով, ասկե վերջը, սկսելուս պատճարն ալ խոսկին պացը, չիգենալու համար է, այնքան որ աշխարկը լավ գնտանա, հուսան որ ասկե կեշ չլա, ասվածը իր սերկը մեր վրա երգար է, ես ալ այս տարի ճամփա ելելով, ասի առաջին մեկ քայլն է, որ առած եմ լիպանան պիտի իշտամ, 4 երկեր պիտի արձնակրեմ, վիդիո կլիպով միասին, և երկու ամիս անգամը լիպանան եմ, եդև անտատակ երկերներում պիտի սկսիմ, գներեք, եթե միջև այսօր մեծ պատճառներով ես եդև մնացած եմ, քաղաքի պատճառով, մի մոռնակ, որ Կանադա Ամերիկա չէ, լիպանան չէ, այդտեղ մարդ մարդուկով գալու համար մյուզիշենի գտնող կա, ասեմ գտնող կա, ասեմով ասեմ, նվագիչներում պրոբլեմ կա, ստուդիոներում պրոբլեմ կա, երբ մի պիտի չինես, նա աշխարհը պետք է ճամփորդես մեկ երկի համար, մեկ հետ մի արձակրես, երկը դարձին 2-3000 դոլար է, Օկե, միջև ճամփորդես, կորձը ցկես, բատուխ առնես, օտով առնես, գերագրուտ եղանն, ինձ մի մեկ երկը վրաս 10000 դոլարի գնայի։ Ես կարա մի ցկեմ մեկ երկի համար 10000 դոլար, ես ճամփային չեմ ավակ երկու տնամները, դժվարյանք է։ Պարկածը ծո հիմա, լավ են, խնդրեմ չի կա պայծ։ Ժամանակին դեսեմ որ մեկ երկ շիրելու համար եթե Ամերիկա դերտամ կամ Լիբանան դերտամ, մինիմում 8000 դոլար է։ Լավ, ես պատրաստ եմ աս 8000-ը մեկ երկի համար։ Լավ, ասեմ որ մեկ երկի համար չերտամ, 5 երկի համար երտամ։ 25,000 դոլար ես, ավելի երկար պիտք են, զասըդ ավելի շտացա, it's not easy, Փոլ Բաղդացյանը և մնացյալ երկիչները, որ Լիբանանի մեջ, նահանգի մեջ կա բինգոր գամ Ամերիկայի, դե առլակի, աղակի մյուզիսեն, աղակին ստուդիո, եդև երկեր կշին են որ, այսինքն, բրավո, բայց ես ապախտությունիմ, մեկեզի ես Եվ տաներան ին է,
Պամը չէ փոխված։ Այսինքն ամառ տեսել որ ամեն 5 տարի մեկումը տեմպը կփոխվի, ցանը ամեն 15 տարի անգամ է մեկումը կփոխվի։ Սա ինքնին պայծնայ մեջի երկացեմս, քանի որ իմ դունս էի հանկիստ է եւ այլն, ժամանակը սարի քացի երկեցի, դարբերությունը տունես, ածսե դեն եւ 4 երկերուն երկերը որ քեզի ղրգած են, ի՞նչ է դարբերությունը։ Այո։ Բավական դարբերություն։ Եվ ավելի ծիրին, եւ ավելի ծիրին էին։ Ահոր է, ահոր երկերեն, եւ ավելի ծիրին, եւ շատ գեղեցիկ վերջացած։ Քիչ իդկը մի վարյանը պիտի լսենք, բայց ուրեմն ըստ երևույթին Վարդան Բերբերյան թող անսնական ալբոմներ ճանենալու պատճառը նախ ծախսն է, աշճամփորդելու հարցը եւ մեծ գումարին այլն է, եւ նույն ժամանակ որովհետեւ թող արդեն ժամանակ ունեցած չեիք եւ սպաղյանք ունեցած եք, ընտանիք կազմեցիք, զավակներ ունեցաք, շատ զոհվեցաք ձեր ընտանիքին համար, որովհետեւ այսօր բոլորը գսան աստվածադուր ցայն ունի, օքեյ Փոլի նման երգ է, օքեյ շատ լավ երգ է, ամեն բանը շատ լավ է, ինչու անսական ալբոմները պիտի ճանենա։ Ուրեմն փում պատճառը, ասենք թե ազձախս եւ ճամփորդելուն է կամ անսական ալբոմներ ճանենալ, ինչպես որ քիչ առաջ հիշեցիք, թե այդքան երկեր ունի Քսորվելիկ Փոլ Բաղդատյանին, թե արի թե չեղավատ անսականին։ Արդեն առաջին 15 տարին, առաջին 15 տարին, մինչեւ որ ցանը smart ըլա իրեն երկերուն վրա է արդեն։ Ինքնապերա բարդուն չես մտածել որ երջինես։ Քանի որ չի վերջացած եւ միջև այսօր չեն վերջացած։ Ատկան երկեր ունի եւ մանավատ երկար թաթարներ արի։ Հիմա Փոլին երկերը որ 40 տարի երկած են, 5 տարի վերջ քերեսմանեն դուրս եկալու մեծ եղա, եւ դեսա որ ամեն երկերը մորցած են։ 50% երկերը մորցած են օրնակի համար։ Հիմա ես կսերդեմ որ գրսածի շապը հիշեմ որ այս Եգոբարանտեսին իրեն մոր երկերն է երկեմ եւ այլն։ Սոսելիկս որ 15 տարի ես իրեն երկերուն վրա պետք է փորձ ունեի անդադար։ Չեի մտածած այդ 15 տարին անցավ արդեն։ Այո։ Անցավ։ Հիմա ուզեցի ես ավելի առաջ փամանել։ Այո, բայցսի ես քարակտեր ունեմ, գամ լավը, գամ ոչ։ Գամ ոչ։ Եթե որ ես վստահ չեի, քանի որ ես մինակս օքեյ։ Ես ասկատները ապրեցա։ Արդումն է միջև իրգուն կորտի եմ։ Հոգնությունը սկա, ռիսպանսիբիլիտությունը կա։ Ինչու 15 տարի դրեց։ Եթե վս արջևս մեկը չի գա, ես եմ միայն։ Ես պետք է կորձի երտան բարձկս վճանեմ, որ հոմլես չլամ։ Ստո աս 15 տարի գրջադին, այսինքն 7 տարի full time ես մարզան կրած եմ Փոլին երկերուն վրա։ Չէ որ աշխատող եղած եմ, գործավորություն լրած եմ, հոգնած եմ, Փոլը ինչու այսպես աշխատ գրսած է երկեր շինեն։ Եդև Քան որ իրեն արվեստը ասեղած է միան եւ քաղաքը իրեն անունը լիպանանին օգնած է եւ շահած է, պետքություն չուներ որ երթադի համ աշխատելու, բայց 25 տարի վերջ օրերը փոխվեցան, ժողովուրդը փոխվեցավ, ամեն ինչից մեկտեղ մի եղան, յանքը դժվարացավ, նույնը չէ որ Վարդան Բերբերյանը Կանադակա Փոլին մեծսը ամեն օր երթ պատրաստ է, քան որ ես արի չունեցա ոչ ալի վեն տարիքին էի, հին երկիչները ինչ որ ըրին ժամանակին ըրին, այո, Եվ Փոլը մասը շարնագեց, քանի որ մեկ հատ արդեն իրեն լասը արած էր քույրս։ This is the difference. It's not easy. Մեկը թողի գարձը։ Հիմա ասես են որ ալիգա երկեր մերկեր դնե որ ասիգա դնե։ Դա ինչպես։ Այստեղ խենթ, ասին խենթ գրուխը ստուդիոնն է, բամունն է գորնագի համար։ Ես ինչու պիտի չերթամ։ Պարկասսո տրամագանալ օքեյ եմ, ամեն ինչով օքեյ եմ։ Զաքսի մեջ շան օքեյ եմ։ Բայց մարդ չի գա ասեղը։ Հիմա ինչու մի բան երթամ որ ես 5 երթ դնելու։ Չեմ հասկանալու։ Ինչ ոչ չեմ ներ։ Մենք չի մնաց քույրս։ Գանեալ ին քելքի չէ, չի գնալան։ Այո։ It doesn't work with me. It doesn't work with me. Պետք է համացանիք, որպեսի կորձը լավը լա։ Ինչ աշխատի չէ, ինչ աշխատի չէ, գամ մեկ երկու օքի։ Չա չեմ աշխատի, դատես չեմ աշխատի։ Մեկ ունեի կնաց։ Երեք երթ ներես վերջը կնաց։ Չորրորդ նարգես մնաց, պետք է վրան երկեմ, օրի մեկը գամսեմ, քեզի գամ մեկ հատ սովինիր վես գրեմ, միան մելոդին է։ Դեսաս որ վրան չեմ ընդքած, քանի որ Անի չեղա որ երթամ երթեմ մարդը կնաց, ստապնե ունեցավ կնաց։ Աստված օքեն լուսավորեց Եզյալ Երգարգյանք Պարքևի ամեն մեկ ճարիքի մեջ փարիկ ուրեմն ոնց երկերը մեկ չէ պատրաստվեր Հավանապար բաճարով, որովհետև մենք ազդոգամքին թեմ ոչ մեկ բան կրնան գնել, ասաց մի անցեզի ուրախ տո բահե հաճորդը հարկելի ունգնչիրներ եւ ագնչիրներ շատ կարևոր եւ ծանր նյութի մասին է որ պիտի խոսեմ Վարդան Բերբերյանին հետ։ Հուսամ ինքն էլ սրտապած այսպես բադասխանը փոխանցեց, հասկաց ունիմ թե ինքը անգերձորեն պիտի բադասխանե, բայց նախ թաթար մարնենք, լսենք կարգ մնամակներ գգարտամ եւ գխոսենք կարևոր նյութի մշուրջ։ Ջահելության ինդյան
Lësën kjerë. Kërë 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 kërë. Artam berber janë në jerë, po lav lëset sek. Hasër cajnës një zvarje, një zhamak i varja. Të gëmë nas, isha ta. Dherë jerë gën ku, rejsh ta. Ma ju me më qëmë desmu, ku herdi. Երեցիկ պայցավալի երկ է, ասկանչելի ցայն գետցես Վարդան Բերբերյան. Wow, wow, I love it, wow. I will continue to listen to Վարդան Բերբերյան's song. Paul is living with your voice. We're thankful. Գսե Միլանդան. I sing choya gap ցայնը. Գներեք ներանունները չեմ դար հարկելիներ. Հարկանքներս քույրս Ստեյսի, Պիեր և Հրատ. Ինչպես նաև Փարի եկած է մեր շատ հարկելի երգիչ Վարդան Բերբերյանը Radio Stars and Mers, Քևորտ Մարկարյան Buenos Aires Argentina-ն է հետևի։ Ջան Վարդան ջան, կրածեն։ Այսին չոյա գապ խոսակցություն։ Ջան ջիգերով ես Վարդան։ Ահ յա Վարդան ու բաս։ Ժիլայթ պես կսե։ Վաու։ Գսկամ թե Պոլին մը դիկնեմ, Վարդան է։ Oh my God, գարձեցի թե Պոլն է գսե, Արալ Նակաշյան։ Ասվածադուր է ես, ինչ չէ, մի Վարգյան, այ ճան, Վարդան։ Ավստրալիայեն Փարի Լուիս, Փարի կալուստ Վարդան Բերբերյան միայն համպեր է գսե, Վիվյանը։ God bless you, Vartan Berberyan, Milandan. Հաջողություն գմախտեմ քեզ, սիրելի Վարդան Բերբերյան, Աստված բահաբան եւ փափակներուտ իրականացում Սյուզին կողմէ. Վարդան, քո նմանը չգա եւ պիտի չլա. Արդեն երկը վերջացած է, եւ մի քանի նամակներ եւս, Վարդանը շատ շիդա կխոսի, այո, բրավո գսե Կոկո Սարկիսյանը, ապա Թորոնտոյեն փոխադրվեցավ Մոնտրեյալ, տեղին կամարո ուներ, եկավ Մոնտրեյալ, միայն աշխատանք, Ոսկերիչ մեր վարբետն է գսե Կոկո Սարկիսյանը, ինչպես նաև վերջինը շատ շնորհակալ ենք Սիլվայս Կեղեցին նամակին համար և վերջին նամակը գսե Վարդան, I like your voice, it's similar to Paul Baldatian, it's been a long time that I didn't hear this song. Շատ բնական է բոլոր երգիչներին էլ քնաթադում են պամպասում, դուք ձեր կորձին նայեք, ամեն մեկը չի որ կարող է Փոլի նման երգը գսե, բանաստեղծուի հասմիկ
Կրիգորյանը։ Ուրեմն այո։ Հրամեց եք, խնդրեմ։ Սիտես պանը պապակեցա, որ ասեմ, եթե գարելի է։ Խնդրեմ, հրամեց եք։ Կանի որ ես կեզ հետ անիտունեցա այսօր կույրս, ուզեմ որ ասել ու խոսկը ասեմ, կանի որ սրդիս մեջ մեծամը ստեղզած է, մեծամ։ Եվ առաջին անգամը լարոբի ես եմ, իմ վերջին հոգս է, ով որ այս խոսկը մտի գնե, և ամոթ է։ Ես այս պոլին երկը իրեն երկն է, ամեն մարդկիտ է։ Պոլը հոգին դվավ և վերածվավ աշխարհքի դուրս, երուներ։ Ամեն մարդ իրեն մասին երկ երկեցին։ Եվ կնհատվեցան, գնալ չի կնհատվեցան։ Իմ խոսքս, իմ մեզ աղբարիք, իմ ամեն է մեզ վարբետիս, շուրջի մասին է, որ գխոսիմ։ Եվ ացուրը գուզեմ, որ հասնի, քանի որ մեկ տարի, երկու տարի չանցը, աս ձգետությունը դացնիք տարի դեպեց։ Թողեք, որ աս խոսքը ասեմ, ապկե վերջը մեր ուրախ պայմաններում մի թարնակ է, օքեյ։ Ունկերջ մի սկար, քանի որ ես կիրես իմ կարակտրս, մեկ ում խոշչեմ զարդել ավելու մագաս աչեն խոսի, աչտապ մի խոսի միան։ Մեկը չսկաց իրեն մոդիկները, որ ես լոգոսովմը ինձի կնահատեն այս նրած կորձիս, քանի որ ես ետմը չստեղծեցի իմ պրուխես, մեկը չի հասկացավ աս աշխարհքի մեջ, իրեն մոդիկներեն, այլուներեն, մինչև դուրս, և կնահատեին, և ինձի հանքիսը սկացնեին աս երկով, մեկ ապ մլուրջարի, քանի որ ես տարբեր երկա չի գրեցի, այդ մեսեջը, որ դվի ես, աս երկը երկելով, ես պամ ուզեցի դալ, պամը ասել ուզեցի, իրեն երկը արի, քանի որ իրեն մահը ամեն գուս համար անգարելի էր, անգարելի էր, միան ասսո համար գարելի էր, նայցեք ես ինչրի, որպես է ասլուղուն մեր մեջը պահեմ, մեր ուղեղի մեջ պահեմ, մեր սրդերում մեջը գարձեց թեր ողջ է, ես իրեն երկը արի, նին մելոդին նվակեցել դպի Արմեն Անհարյուրյանին, Հրայրինկովը, գիտարիս Հրայր Արկորինկովը, և ասեցի, որ պամը չեմ ուզել փոխվի այդ մելոդի մեջը, ես իրեն պարերը կործազելով, մի քանի իրեն պարերը հանելով, իմ պարերս իրեն համար մեջը կրերով, մեջը տնելով, այդ երկը ետ նվիրեցի բոլին, մեկ հոգի չգրսավ կնհատել ինձի, որ մեկը չիգար կեզվես այսպես մտածով, իսկապես թուն ողջ առող ծկեցիր մեր դիղպորը կամ մեր ասկագանին կամ մեր ինչ որեն է, մեկ հոգի բրավո չիգրսավ ասել, իրեն գոմանեն նխոսին որ, մեկ հոգի կնհատող չերավ, սո աս երկը լսեցիք, գներեք իմ խոսքիս, օքեյ, էր դուք լուղ տարձակ, չեմ աս կնարվոտ, ուալավ, ես միան իրեն երկերը չերկեցի, բայց ատպես նվեր մարի, որ ես իրեն ողջ առոջ վահեմ մեր աշխարհքի մեջ տեր, ես գնայի ուրիշի հետ մանել, ինչ ուրիշի հետ մջտարեցի, քանի որ դյուրին է, նո, քանի որ այդպես մտածած էի, ասի որ իրեն երկը պիտի երկեմ, իմ պարերովս իրեն մասին, իրեն վրա, և իրեն պարերը ծկելով, ուրիշ պարերը ստեղծեցի, որ ամբողջը համագերովի իրար է, և այդպես է չուգա հրավրեցի, հրամեցի, և իմ միտքովս էր ինքը իմ միջս արդուն է, մահացուսի է ինձի պոլը, ամեն անգայ որ ասի երկը մնի կնեմ, ինքը իմ հետս է, կանի որ իրեն մահանալը ինձ համար ոյ մեկ ընդունելի չեր, ատկավերի մեջ չեմ նան խոսիր, ասնցով գամ կնել, բայց we do and we think however we have to think, բայց ստեցի գներ ես, չէ ուզել, որ ես այսօր աս խոսկը ասել, բայց սրդիս մեջ գրակ եղած է, ամոթ է, իրեն գոմիններեն, ջան ճիգերներեն, այլուներեն, մեջ է մեծ է միջ է բզիկ, ամոթ է, մարդ գարձեցի, մեկա թերացայներով շնորհակալություն մբորդուն այսպես սևո մտածեցի, հրամցել այս երկը մեր ճիգար փորին, ամոթ է, օքեյ, սո այս երկը ինձ համար մնացած է, վերքին հոգս է, ազուրի շնորհակալ մտի գնել, այսինքն, ուզեր ապոչ աշխարհը մտի կողջնել, ես ինձ համար ստեղծեցի, ասկորզ այդպես երևի որ, բ
Վարդան Բերբերյան, մենք գնահատեցինք, մենք ձապահարեցինք ցեզի եւ սիրահոժար մենք երբեմն Radio Stars եւ ահա վասիկ այսօր փաստնեթե այս կան քրոներ ատկան կնահատական խոսքեր գսեն։ Մեկ երկու քնաթադողը փնավ նկատի չեն գարներ եւ ես շատ ուրախ եմ տեսեր սիրտը բացիկ եւ սիկ, որովհետեւ ինչպես ես եւ դուք գիտենք, թե քնաթադող միշտ կա եւ ճշմարտը բար որով օդարներ չեն միան հայերն է որ գնսեն, մենք օդարի արչեւ միշտ գսենք, թե մենք հայերս իրար բռնացենք։ Հայը հայուն կտանագոց է եւ փաստ անե ես ալբիդի սիրտս բանամ եւ ասեմ առանց անունտալու ցեզի արկել կեցամ որ իմ հայդակրիս հյուրը լակ, բայց որովհետեւ դուք խելացի քիդագից անցեք, ոչ թե միան հաճող երկիչ, քիդագից անցեք մդիկչուրիկ եւ փաստե թե այսօր իմ հայդակրիս հյուրն եք, գեցե մենք մեկ փրուսկով պատրաստ ենք միասնապար շարունակել։ Ես քեզի 3 տարի եմ սպասել որ եթե գուզեի որ, բայց քույրս արդեն պատրաստ չէի։ Այո։ Մասնավոր այժմ չարած, ինչ պատճառով ելնեի խոսեի, նորություններ չունեի, չէի ուզել որ երկել բզիկներս գուզեի որ դեր մեծան։ Այո։ Հիմա ժամանակալի ֆիլմ։ Գիտես որ քեզի զանգեցի։ Այո։ Քեզի հայտնելու համար եմ սեսի սիգներես, այսինքն քիդեմ մեջտեղ եմ, բայց մեջտեղ չեմ, բայց պատրաստ չեմ, ինչի համար ելեմ, ինչի համար խոսեմ։ Բայց շնորհակալ եմ թուգական չիտրիկ այսպես խոսողներու եւ ընտունեցիք դարձյալ հայդակրիս հյուրը լանդորովիդեվ չնագիցեք։ Բայց ասելքին համար շնորհակալ եմ աշխատի 4 կոմանեն ով որ կնահատեց, ով որ խոսեցավ հետս ինձ ասելքի մասին, բայցի ինձ ավելի կարևոր գլար, ավելի կարևոր գլար հոգի բողորմածի գոմեն մոտիկ անցեր, ես հերացան նրանին եւ կնահատեին, ավելի ուրախ կլայի, բոլին համար, ոչ թե ինձ համար, ես ասելքի չշինեցի որ անունանեմ նույնցանով երկեցին Ահա վասիկ ձեր կնահատական խոսքեր կա, եթե մոդիկներեն չստացակ, ահա վասիկ կսեն թե շատ քերեցիկ երկիչներու գհյուրն գալես Ստեյսի, մենք սկսանք ճանաչել գսեն Աննա Ավակյանի կողմեն է, ճանաչենք աշխարհի 4 կողմից ինչպես լավուն գնդիրներ այնպես այլ երկիչ երկչուներու մեծ շնորհակալություն։ Բրավո Վարդան Բերբերյան, այդքան շիդակ կխոսիս, Փայտ սիրդդ մի նեղացներ։ Դարձյալ բրավո Լիզային գողմե, բրավո Սիրվարին գողմե։ Այդքան շիդակ խոսքեր գսես, մենք հայերս իրար կթավաճանենք։ Միլանդան գսե this is then a jealousy, your heart it's highly appreciated. Thank you for whatever you do. Մարիետը գսե բրավո Վարդան Բերբերյան, շիդակ խոսելու համար, ինչպես նաև նախանց մարտիկ շատ կան, այո, շիդակ է գսե Սիլվան, ապա նախանց ութենեն չեն ուզեր երկես, որովհետև Փոլին ցայնը ունի սիրելի Վարդան, ես հաջողություն կմաղթեմ գսե Թալին Մաղաքյանը ֆրանսայեն, քեզ սիրողները կհասկանան քեզի Վարդան, 37 տարի է մդիկ կնենք քեղեցիկ ցայնդ գսե Մարինան։ Այսպես բաներ գլսենք, Վարդան դեր ինչպես մենք մյուսներուն հիշենք։ 100-ին վրա երկու կնե միան, բարի հայտակիր ծեր հյուրի շատ կեղեցիկ ցայն ունի, ես նոր որ ճանաչեմ իրեն գսե, եւ Վարդանին պես անգարելի թե լա ուրիշ ցայն, մեկ Վարդանգա եւ մեկ Փոլին պես երկողգա։ Պոլին մեջ չերկեր, բայց Պոլին երկեր գմեկնապանը շիդագը ասենք։ Այո, Վարդան Բերբերյան 15 տարի կամ ավելի փնավ ինք մեջտեղ չգար, գսե Կոկոս Արկիսյանը, չիգար, ինչու արջոք։ 15 տարի չէ, 15 տարի չէ, չէ։ Այո, ավելի բագասը քիչ հետ կպիտի խոսինք Կոկոս Արկիսյան, որ հարցուցիկ, Վարսկերնիտ կադար եւ իսկ Փոլոր Պոլին երկերը որ գերքես, մեզի թարցյալ սկացումով, սկացումներով գաբրեցնես։ Գերծանից չա։ Բրավո Վարդան Մորցիրտուն, շարունակեք, սպասենք քունոր երկերդ, God bless you գսել Լևոնը, եւ վերջին նամակը Վարդան, մենք քեզ շատ կսիրենք եւ կքնահատենք, կսես Սյուզի Գեդիկյան, Կանադայեն, ահա վասիկ Կանադայեն։ Այո, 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 այո։ Այսօր շաբաթ դայտիկ մեկ երկու անգամ միասի մեսաժով խոսեցան, ես ամորյալ եմ ասել։ Այո։ Ես էլ ֆերաշուշին քիզ ավելի լավ պետք է գաշնա։ Այո, իջեցի Սուզիգին։ Շնորհակալ եմ Սուզի։ Ահա։ Շնորհակալ եմ ջերմես։ Ժողովուրդ, որովհետև ասքան ցայնի մասին գխոսիք եւ որովհետև այդքան գսեք քեղեցիկ ծևով գաբրեցնե դարձյալ փոլը, որովհետև գսեք փոլը ներգա է, լսեցեք հետեւյալը։ Մի վախենալ հոգյակս ինձ գհանդիպենք իրար մեկ նոր։ Ոչ, ոչ, շատ է այս կան Վարդան, շատ է։ Ճանաչեմ քեզ այդ րոպեին։
Եվ լսեմ ցայնալ կարծը Ամուշ խոսքը Հանքուրներդ կրակի Դե իշեք Մորից ավրենք Մեր անձյակի Իրանի թեք կարելով Մորանամ իմ սերին Թակի թակուն Մարսու դուշտեք Կարելով մեր սիրով Պատմությունը Շատ մեր սերս երկեմ կեզ ամար Երանի թեի կարևան ու մորանամ իմ գերցին խորգի լիչի Մանց ու վշտեն ու կարևան մեր սիրո պատմությունը Շատ մեր սիրեմ երկեմ կեզ ամար Եթե մոք մեկ օքի հոլ բաղդալցանեմ բիդի երկե, պարտան բերբերյանը թող երկե, հաջիկ, հաչորդ նույթ այդ մեկնե։ Գպավե այլևս, գպավե շատ լրեցինք, ալ պետք է խոսինք։ Wow, amazing voice. You have Vartan, an amazing voice. God gave it to you. It's a God's gift. My first Armenian singer, advices from friends from Lipanan that I should listen whole songs. Wow, amazing voice. God gave you this amazing voice. Մի խնդրեի հաջիկ անսնական անուններ չկրեք, ընդանեկան հայդակիր չէ այս մեկը։ Մի խնդրեի շատ կներեք հրող եմ, բայց հրակ հաջի սավրե։ Ախ Վարդան, մեր վերկերը դարձյալ պացած ես։ Ցայնդ անսպար։ Վարդան, հոյագապ ծայն ունիս, սյուզինգս է խնդրեմ։ Մեր շոտ հարկելի Հակոբ Կարապետյան, մեծ վարվետ Կարապետ Կարապետյանի անտրանիկ սավակն է, պարևներս պոլորին և հարկանքներս մեծ վարվետ Վարդան բերբերյանին և Սուպր Ռեդիո Ստարզ և Ստեյսի Քույրս։ Բրավո, սիրդիս խոսքը, մեր սիրելի Վարդան, բրավո, քեզի գպավե, որ հոյագապ ծայն ունիս և մեծ վարվետ Փոլ Բաղդլացյանի երկերն է, որ գմեկնապանես, ջան, Վարդան ջան գսե։ Մեծ վարբետ Կարաբետ Կարաբետյանի ծավակն է Հակոբ Կարաբետյան այսպես կեղեցիկ խոսկերով Վարդան ինք հրաձի հիմա համին չապես երկը վերջանալի էտ ինքը բատասխան է Սեք Վարդան բերբերյան, ես ալ երկեմ, ամեն մարդ երկի չի եղածի այսօր։ Փոլ Բաղդալցյանը լալը անգարելի է և շադեր գպապակին Փոլ Բաղդալցյան լալ։ Ոչ միան Փոլ, ոև է մեկը նույնանման չի գրնար լալ։ Նույն ցևերը փորձելով կամ թեմքի այդ ասենք ցևերը ընելով, արդյոք ցեր գարձիկով Վարդան բերբերյան, գգարձեք այս փոլորը ընելով, գրնան Փոլ Բաղդալցյան մըլլալ գամ, Փոլ Բաղդալցյանի երկերը թարսյալ ապրեցնեն, հրամցնեն և երկեն։ Գա երկրորդ Փոլ Բաղդալցյան մը այս փոլոր ցևերը ընելով։ Տեսի մենք թեր աշխարհի վրա ամեն ինչ միացին գավրիկ կոր։ Ինչպես որ 7 օրվա աշխարհի վրա իրար գրմանի, երկու ադրշատ իրար գրմանի, գրնալ ալ երրորդ նագա, չորրորդ նագա, դեղա մենք չենք կնար որոշել, գրնալ ալ իզմե վերջը, անցմի էլ է, եղածովը պոխե ամեն ինչ, և ավտեղը ես թատրիմ, անուզալ չի իշվի, անի ասզո քորզն է, և ելավ այդ անցը, իրեն համար լավ է, ինչպես որ ես պոլին ուրախացա, իրենակ ուրախանամ, դսեր չէ, որ ես ուժավոր եմ, անցմը չիգա, որտեր
Բիզնեսնի կամ չես նրանց կամ ծնավ եւ ուժավոր չէ ադիգամեն չեք կնարորոշել բայց մեկ բան մդրնան գսեն միայն թե միան փոլց արուները չեն մենք ապկե բազանցնենք ամեն մարդ քին եղած է այս օրերում ամեն մարդ սար եղած է ես ասիկա չեմ հասկանալու իմ պորտֆոլիոս վրա իմ մեծ նկարիս վրա մեկ նկարում ունիմ the king of love սան կրված է ամեն մարդ կգարձե որ ես կրած եմ Անունալ դուղուն մորսային չէ, ես արաբացի խոս եմ, գիտեմ որ ես արաբախոս եմ։ Ասկե դեր առաջ հարցուցի որ ով կրած է King of Love-san։ Չեմ կարծե որ YouTube-ի մեջ են pointer հավաքել դրամի համար։ Չեմ կարծե որ 2-3 միլիոն հասի ապոստոլը, բայց գնանան, ստիպեն փոխած է, հավնած է նրան։ King of Love-san-ս առանց ինձ մեր հավանան արնելու։ Հիմա։ Էլ ներողություն էլի աբուտնե։ Գրամե։ Էլի աբուտնե։ Էլի աբուտը կրած է ադիգա։ Այո։ Լավ։ Ենե աբուտ ես շնորհակալ եմ, շնորհակալ եմ եւ գծկեմ, եւ գծկեմ the king of love songs for մեկ պատճառով։ Քույրս եւ ժողովուրդ։ Ես եթե ուզեինե king լարասված իմ ճապաներս ապեր ծեվով կբանամ։ Աստված քեզի գուդա ամեն ինչ, բայց limitation-ի մեջ կսկեմ։ Աստվածալ ատեսակ անդարբեր աստված չէ որ որին այս ամբողջ կորձերը Դատ նոր այտուները հոգությունները ասսանը վայբը եւ դրան դանիներով չարժանվեցա որբեսի Վարդան Բերբերյանն ելը Փոլին Բրայանն է վերջաբորդյան այնա չի գնալնան ըլլանի ասվածից կեր արդեն քեզի ջամփաչից ծնել ինք դժվարություններս որ ունեցա իմացական դժվարություններս է բայց արդյոք կսեմ ածված նորեն ինձի limitation-ի մեջ ցկեց որբեսի իրեն ածնական աշխարական մարդկային օրենքը չի փոխի։ Ամեն մարդ ուժը մտած է, օքեյ։ Այո։ Maybe ես իմ ապսական ժամանակը կան է, ասկե 10 սիդի 15 սիդի ունենամ, ne իմ ապսական իմ երկերու սքինգը դնամ, գարելի է, քանի որ գիտեմ որ գայդար երկով եմ։ Պետանացի գսեմ որ այո գարելի է։ Հիմա նայ գիտաբի միջև ժամանակ չեմ գիտեր որ։ Բայց ես ասքինգ լավը ինչու չեմ մակրած։ Ամեն անգամ որ գնայինք սպտամ մեկը, դնիկի սաղի խնդամ։ Հետի կեցն տասկսե, բաբա համոզվի քիչ բամը։ I am not a king, I would never be a king unless something different comes to my life from the heavens. Okay, քանի որ շատ դժվար է։ Մանավ ասկեվ։ 55 տարեկան եղա ես։ Ինչ որ պիտի սկեմ ասկեվ, պիտի սկեմ։ Եվ գնալ, մզիկ ասկիկ մնալամ։ Ես մոդը մեծ ստարանամ, քինգլամ։ I don't believe it. Maybe մեծը խոսի, որ մեր ասֆալտ ունի պայմաններ ունի, որ իմ մեծ խոսելուց։ Ամեն մարդ կնալակինք, օքեյ։ Բայց ես կնայեմ եւ գգարտամ, գիտես ինչու գգարտամ եւ ցկածեմ, եւ չեմ մակրած։ Ամեն անգամ որ գնայեմ, մեկ կոմենտ on love this come, գսեմ որ օքեյ, the king of love song, ախիր դանձեմ, գսեմ դու ոբես որ king of love song սկսես որ կրեն եւ չես մակրած։ Օքեյ բաբամ։ Ես գարտամ գսեմ, ես ինձի համար գարտամ, ոնց king of love Լավի անկա ամեն անգամի որ գարտամ Դանի որ դարիկո գմեցա կորգո Նիկոբինը չես քոնի գնան ասիկան ջի բայտաս ամեն անգամ որ գարտամ King of Love-san քոնի արսոն համար յետ չերտամսեմ Ադիգան ջի քոնե ուժ մտողդա Մեդի քինգ չեմ գնար արանես որ եթե անգարելի է King Alan ne Polymes King bidi chulan Ինտեբոս King bidi Lambor Noren անգարելի է քույրս ասա երկի չմանը աս գայտար ցանո բաստանով ես պետք է դա 50-ը ցիրի ունենամ 20-ը 30-ը փոլեն մի քանի դարբեր բաներ որ կարողություն ունիմ ժամանակը պետք է դրամատիզեր գրնամ անել այդ գայտար ցեվ ունիմ եւ փոլորովին դարբեր եւ I think it chemos era very palm bagas ասել ա կարողություն ունիմ բայց փոլին արժե վառնեմ անգամ եթե փոլին արժե վառնեմ ես ինձ համար լավեմ բայց այդ օրը պիտի գա դիտի չի կան չեմ գիներ գոր քանի որ դեմս զան քոր ժամանակից կարժ եղավ նինի չի մնալ էներգի չի մնալ լարերը կփոխվի նայ ինչ կլա սո ես ացեվո գնայ դե որ king of love song կգարտամ ադիգա ինձի ցեվո մի ինձ համար գուրախացի է քուչ կուդա ինձի այո նորեն գսեմ I am not a king yet please հերիքի այլևս king of love song king բարտան king բարտան king քանի որ ուրիշները սխալ գացան գարցեն որ ես գուրախանամ որ աստանով Բարտան լավ երկի չես, լավ երկով ես թողոսեն գպավեին զիրական դսեր, կարի որ ամնարը կինք, մանավատ որ աս պոստրը նասերը աբուդը գսես կոր, ասիկա ինձի կինես ինչ կուխուցավեր պերածել։
Բայց լավ է նույն ժամանակ, այսինքն դուք չեք կռնարսել Վարդան Բերբերյան, մի ըստեք, որովհետև ժողովուրդը ցեզի այդ աչքով կտեսնի, այդ նայվածքով է, որ ցեզի King of Love Songs գսեն, այդպես կփապակին լավ է, դուք չէ որ գուզեք, այլ իրենք է կփապակին այսպես գսեն, ցկեցեք թողոսեն, որովհետև իրենց ալ ուրախություն կբացարի հավանաբար այդ նախատասությունը ցեզի ասեն։ Այո, բայց եթե որ ամբողջ աշխարհը համամիտ կլատմեք քելքին, օքե, քանի որ շատ քելքեր զանազան բաներ կա, ինձ քուզավ կբաչարի, անի հարցը, եւ վերջավորության նոմ, I'm not a king and that's it. I would never be a king. Maybe հրաշք մի գլաբոր ես ին տասագարտից մեջ king լամ, նորենս եմ, անգալերը որ փոլնան, ի քիչ առաջսի, ածված, ածղուն, ածղրգած էներջին, vibe, it's mind blowing. Anyway, չեմ ուզում ավելի։ Բայց հիմա կար մի երկիչներուն։ Ամենաթո երկեն քույրս, ամենաթո երկեն։ Մենք ուրախ ենք որ հայերեն երկենք որ փորի երկերը գիշվի որ ես ամեն անգամ ես ամենդեղ չեմ, լաթո երկեն։ Բայց ինչպես որոսի է 15 տարի արա որ իմցանը smart-ը լա։ Այսօր երբ անգամ երթողը միայն ոչ թե փոլինգը զաղրի որ երբ ուզե որ փոլ իրեն տիպերը ցերքը կրբանը դրած է խավաժայպես դա երբ անգամ երած է ասան տիպեր դա ստամբ ես քենտանամ որ Եբ այլն չեմ գիտերինչ, մեր նա ցերկերը կրբանը տրած է, ես դա գյանքիս պես ցերկս կրբանը չեմ տրած բեմին վրա, ինչով եմ ես որ ցերկս կրբանս պիտնեմ ացելով երկեմ, ասկ սիպերը ինչ եմ, եպ որ ինձ իսեց հիմա ես կնահադեմ աս երկիչներուն, մանամար լիպանան ցերկիչներուն, գներես, ոչ ալ գնամ որ չգել, ոչ ալ գնամ որ մդի գնել, Բամամ դու ցեզի մտի չեք կնարնորել ոչ ցայն գա ոչ բամը մինիմումը պետք է դու կոնսերվատուար երթաս վերջում մարմինով Աբադին հայրին արժեվը մարզակներն ես, նայս ցույց տեսակ appeal դրած որ ժողովրդիդ եմ, դու ցանեք վստահ ես, հետո լավ ցան ունիս, մեդի մարզանքն ես 10 տարի մարզանքն ես, բայց մեկ հատ մխելք ունեցիր տուն, նայն եթե քեզնի ոչ շատ պրսով գնա եւ քու ժամանակը գարժես, ժամանակը դաս եւ աբակած կանտես, գաման քնա խելքդ քունուխը ավազի մեջը մտի, աբակայի մասին մտածե, հերիքը այլևս, մեր ժողովուրդն ասանք զանձուն ցաներու կը բարժվին գոր Մանավանդի փանանցիները մեծ քաղաք չէ, ձեր երթալիք չունին, բարանտեսի փանեղած են։ Ո՞ր բարանտես կահոն։ Օկե, ուրախ եմ ես, բայց ականջիս, ականջի ժամեր ժողովրդին, ականջը ցանկարներուս կսա վալերս։ Երկիչներ եւ երկչուիներ, Վարդան Բերբերյանն է ծեր մեծ իղբայրը սխրատնը։ Հոգին սիրեմ, եթե վստահ չեք, ամոթ է քանի որ ցուփ ծեր ամոթը չեք կնար դեսնալ, ինչպես որ ես իմ սխաներուս սկիզբի 16 միջև 20 22 25 տարեկան իմ սխաներս Չեք նալ որ դեսնա եւ դգացեքով որ օքեյ է մինչեւ որ 10 տարի չացի խելիացածը քրիացած այսինքն խելացի ծածա եւ դեսա որ 10 տարվա առաջ պրոգրամներս մեկ հատ մտի դեմսի լա ինչ չնեմ ես ապտերը լա ինչ սեւ առած եք ինչ կնեմ որ ուղեր տանու դամցանս գադալիալ չէ ինչու հատ երկը երկած են ես իմակ բունե գսեմ որ դուք դերյա դունենակ մեր աղանչը խուցավ քեզի այսինքն շիտակ որ խոսիմ Ամո, այսին բուրչամուտի մեջ ընդանիքը չի մնաց, որ երկի չեղան մեջ են, ամեն ընդանիքի մեջ են երկու երկի շտապ, ուր գերտագոր, երբ կեզի սեն պուտ բաճարը ինչ է, երկու բարգան թեր ինձի թուրգու դաս, ես ֆրենչունիմ կեզի գսեմ որ, ֆրենչունիմ, I don't care, ես ինչ նշմարեցի վերջին մի քանի դարիները, քանի որ ծայն ունեցողը, մարզվողը, չի մարզվողը գնեք որ գերտ կեգոր, you know why, you know what's behind it, կեզի սեն խելքը թողեն Նայ սիկոլոգի մեջ շատ զորավոր եմ ես։ 3 տարի ալտուբրոց կացած եմ սիկոլոգի, սինիկա կանից Տորոնտո։ You cannot go wrong with me, all right? Եթե սիկոլոգի չգիտնամ, չեմ խոսիր, քանի որ շատ ես մեգումը մեջը դեսամ արակ մը գդարտամ։ Մեր քուտյունչունի սորված եմ ատանը, եւ մարդու սիմսարը ղազեք վերջերս։ Ամենքի սարադիատ արպետ բան։ Ամեն մարդ որ գուզե որ աս կամերան դիմաց ելեգան բեմերը փարսանա, գիտես ինչ չեմ գուզեն որ երկերեն ավելի։ Քանի որ եթե իրենք իսկապես գուզեն որ երկեն, եթե չիվակ երկեն, այսու գոփացագային 6 տարի մոտ 10 տարի վերջը, այսինքն 10 տարի մը, ատերը չգելեն երկերը պատրաստանալու համար։ Քանի որ այսօր ինտերնետը ամեն մարդուց չփացածուցած է։ Ելեմ երկեն ես չեմ անալ որ սпасել հա փանիկ լոքսա ժամանակը սանզա դրսա բաներմանը, մեկ հատ երկու հատ երեք հատ կվարան, օ հիանա քինգ ստար չեմ գիտերի ինչ դա 3 կիլավ ստար եղած է եղել անձեմ ես 40 տարի եկել որ մեկ ինձ ստարսեն է ապտակ զաննես սուկա քանի որ չի վեր չնարած կորձը ես դիտեմ սեմոր ես ոչ ստար գուզեմ որ նալ ոչ ակինգ եմ ոչ չերիք են չանելս չեմ ուզել որ ինձ ասան բաներս են գելեն որ ասմարտիկները գիտես ինչու վերջին խոսքն է ես ա կամ հասա աշխատի վրա նայցեք ես ամասունիմ քիտունիմ ժամացուց արել եմ ես ա դախնում ական նայցեք ես ալ
Ես տանիմ են գաբրին որ ցեզի մեզ դայ եսա կամ աշխատի վրա եսա գաբրին որ եսալ հողի վրա եմ կետինի վրա եմ եսա գամա միան թուքի գնայցե եսեմ շփացածություն ով պիտնեմին է թողնելի ով ալ գուզեգորն է քանի մի օբարատեցիս թող կա ով որ ճուզեգորն է ալլամա ամասելենի ASCII շիդագնե հերիք է շփանակ եթե բիդենեք նե դեր գաբրինլակ նե սել գուզեգ որ եսա գամ աշխատի վրա եսա մարդին ունի յենթանի մազո ին կիտունի պերան ունի սիմոնկով ելեք մորսենք լայո տունագաս բաբամ տունագաբիս կոլ Wow, I think գերեցիկ խոսքեր է դերին է որովհետև եթե այսինքն կակատը հասած չլար աշնյութ է բիդի չի բարբվեիք սերսրդի խոսքը բիդի չի փոխանցեիք որովհետև Ուրիշ ես ասեմ կակատը դե չհասած են հերիքի այլևս ամոթը Այո Ահա հասուցի կակատը Ո՞վ է նելվիզ մե You think I care I don't care հերիքը Մենք հաշապ չարչարմեցանք եւ դա դժվար գնահատենք որ դա մարտիկներ կան չեն ճաշնար ինձի Դուք ինչ կնեք որ Իմ ինտերնետը լավ քիչបាន արչիվ կնած մեր փորձ։ Ժամանակին ինտերնետ չկա։ Աչա պերկեցի թրի հանեցի բարապտեղ։ Օտերը կնած մեկ լուրջ ունի։ Ռուսի քաղաքներն, հերու քաղաքներն։ Ցուկ երերեք երկու օրվա երկի ցերկերնից կլբանի դամտարի վես Սեվանը Պոլին Հարուտին Նիվանը ծեվերը գրեկոլ։ Երկա չկին ցայն չկա։ Բանամ տուն քեզի մտի չեսնե որ ուրդեները գեթագոր ցայները։ Հեչ քոչունի նվակին է։ Տուն չես ամշնարգոր։ Միան դուզեսկով որի փր գենտանի են եսալ ցեզի վես այսինքն ահա ես ական աշխատի վրա նայեց ինձի նայեց այսօր մեկ հատ փայլուն շաբիթ մը հեզոս փայլուն շաբիթներն հարց ինչի շեված կնալ որ ամեն մարդ փայլուն يعني աստղերի չես ուսիկ մեջա որքան ծեվրատ են գեցի հաբիբի 40 տարի դուզես որ տունա փայլուն շաբի գահնիս 40 տարի սովադան սիրել կենք կրա կենք քուլուքդ հողի հողը կդիր մեջը ծիր աբակայ մասին մտա զենգը դամնգերուի հենիքի այլևս Երևս ջաշակը փայլուն շաբիկ կսիրե վարտան չեն կրնա ռակվելու մասին պամմասել ջաշակ կա հոս չէ Շատ չի դա խոսքեր ես այս բանը ծորջած եմ այս բանը շատ ծորջած եմ քանի որ ամոթ է այլևս ամոթ է քանի որ քինեմ որ եդա ինչը ասած վերջին խոսքս է ամեն մարդ everybody wants to appear I am here too guys world I am here too look What's that nice it nice it Այստեղ շփացածություն Շփոթացություն։ Գներես։ Գներես։ Խնդրեմ, ցեր իրավունքը դուք խոսիկ այս հարցազրույցը ցեզի համար է, ցեր ժամանակ դուք ինչ որ կրնակ կխոսիկ, ես ոչ մեկ արգելք կգենամ, որովհետև հյուրնալ ունի իր անձնական նկարձիկը քաղապարը եւ պետք է դայ մենցալ սիրահոժար գլսենք, իրեն կընտունին կամ չեն ընտունին, իրենց գիտնալիքն է, բայց ան ինչ որ գտեսնեմ թե փոլորնալ ծափահարության նշանով բրավո կրած են ասեր խոսքերուն համար, թե իրականություն է եւ դուք շատ բարձորեն այսպես կխոսիկ ամեն ինչը։ Բայց վերջերը շատ լսեցինք Վարդան Բերբերյան, շատ կներեք հարցումից նախորոք, որ պիտի հարցնեմ, որովհետև ես այնինչ որ գգարթամ եւ կամ ասենք մեզի, որ գդրամատրեն հարցումներ գարկմա ունգընցիրներ, նախքան հարցազրույցը սկսիլը, գսեն թե Վարդան Բերբերյան իր ցայնով է որ գերքե, կամ այդ ցայնի խաղերով է որ փոլին նման գերքե, այսինքն դուք այդ ցայնի խաղերը որ իրենք կսեն գնեք գնամանցնեք Փոլ Բաղդասյանի բայց ես կհիշեմ հարցազրույցի սկիզբը այդպես փամը հիշեցիք ես ցեզիսի հավանաբար հարցազրույցի վերջին խոսինք թե որքան պիտի փորձ այդ ցայնի խաղերը գեշամ 1 ժամ 2 ժամ 1 ամիս ինչ է ձեր գարդիկը այս հարցումի շուրջ որ մեզի դրամատրվեցավ աս հարցումը ունգընթերիմը գողմե եւ ես ուզեցի ցեզի փոխանցել Գներես մեկադը չհասկացա գեժամ 1 ժամ 2 ժամ ինչ ես ուզես սորապել Այսինքն ինչ որ դու գսիկ թե մեկը գեժամ կգրնա նույնը 1 ժամ ցայնը փոխելով նմանցը յետքը պիտի հոգնի գոգորտը չէ իրականությունը հայտնի պիտի լա Այսինքն դու այսօր 39 տարի է գերքեք ասել է թե դու այդ ցայնը խաղերը չունիք շատ վստահ եմ ես որքան պիտի դեվը որ դեվը եթե ցայնը փոխեք 1 օր 2 օր 1 ժամ 5 ժամ շիդագ եմ կամ ոչ ինչ կսեք այս հարցումը փոխանցողին որոնց ընթիրմը ասավ մեզի Տունսե քույրս Տունս է, ինչ որ լոգիկ է Տունս է։ Մանավան ցայնը, մորցի որ Տուն այսօր գերտած մեկ ու կոպի գնես, կծածկի գոր բարան եւ այն քեն տարալիկ է։ Մեր առաջի մեկ երկու ադրի վերջա որքան իրեն մեզ կնաս պրոֆեսիոնալան։ Մեբի ած խաղի մեջ Տուն պրոֆեսիոնալ չես կնարան, լավ կարող իրեն մարմինի ապ գազ մարա, ձեր մեբի Տուն ուրիշ բանի մեջ լաբրլաս։ Նինն է։ Այսօր բիզարես ինչ բիզարես։ Բամը ցարեսը չի կիմանալ ցաղրելով չէ երբ որ բինի ցաղրես գտածես որ հատարը դի քիչ բանը մոտ է ասված ստեղծագործություն մարած է սխմելով մխմելով այդ ցանը չի կիմանալ քանի որ երկար ժամանակ մանկի սպիցկես ամեն ինչ մինակը պիտի կա եթե մինակը չի կան 40 տարի չի կիմանալ այդ ցանը ինչպես կարելի է ես ցանեմ 40 տարի է ինչպես կարելի է
Çikirna, çat martik ugandı se volinzi, o asker mekiranları da destan vur. Gocatları tartu seres, asker dastı kısa dar yalaş değil mi ney bu? Ti gocatları tartu seremesi tun hayes atkan ferati es. I think Arap mı tohar, se vur, se vur Arap ya onlar ya mal. Panen, zamışlıyen, kilsan anayal. Liparatsiner oraya ferati'yen. Ըստի դուն ինձ իմ կազմի չկսես ֆորունգերս ես ապեմեն իշխան ձեր մի կեշան բրեք ունի մետ գելեմ գերքեն պանաներով գխան որ ակյուգադոր համար ցանուտ պոլին բես այս էգոլ գնանան ասե ասմե կնան պոլին ցայն ունի դիքինսեմ այդպես է սողին այդպես մի դիպատասխան եք թողան ասես լավ գերքեն գոր մա ասեսի այո ըստի ջինես ինգեր գնանան մեքենայ փորձնե այդ ինչ մեքենա մնա it's a magical there's a magical touch ավարտան Քիչ մի այսպես խնդանք որպեսի այդպես փոսողներուն PA system I think a PMF PSS PA systemները գլա իսար այո կհասկանա PA systemները գոջատներով եւ արդեն չեմփիլերս գրած որ անորեթ կխան որ քանի որ ես կտարնայի որ ցանս կբարձացնեի որ քիչ բամ հեկոն կամ ռիվերբ եթե ցայգո որ ավեքսեն ցածեմ եւ այդ ինքը գարժեգոր որ ցանս սերտանի գմոդեցեմ որ ինչպես Ինչ որ են ասե մեր լոգիկը թե ցավալի թե խնդալի այսպես խնդանք որպեսզի ինչ մտնոլորտը փոխենք բայց հաջողություններ ճամփորդություններ հայտնի եւ հաջող երկիչ եղած եք միշտ Վարդան Բերբերյան բայց հանգարց որոշեցիք թատրել երկել է 2010 թվականին մինչեւ 2012 թվականը որովհետեւ նեղված էիք հայերեն Եվ հայ համայնքեն եւ որոշեցիք հերանալ հայկական մտնոլորդեն։ Այո։ Ինձ թրճումն ունի այդպես ռադիոստանցիա թրճուններ ունի այդ մեգա լուրունեիք, ինձ լուրեր գբերեն, ես աս թրճումներուն քաղնիկները ամեն ինչավես կստանամ եւ հարցումը կփոխանցեմ հյուրին։ Ինչու արդյոք դուք հայկական մշակույթեն ասքեն մտնոլորդեն նեղված էիք, ինչ եղավ թե որոշեցիք այդ երկու դարին 10-ին մինչև 12 թվականը հերանակ ինչ պատահեցավ արդյոք ինչու այդ որոշումը արիք Բոլը կանեցավ բայց շարունակեց մեդիայի մեջ նալ հայ աշխարհը ցելով բարմը ստեղծեց մի հատ մեկ բարի բայց մեկը բամը չհասկացավ որ մեկ երկի մեջն է թայթլն ալմորսը գարձես որ միայն ես բայց դրան երկեց երկեց եթե որ գուկայնա դուղոն ու սիրում ռատրամ գտապեն գհերեր մեկ հատ մասան գրենց տեբոմը Yeah, I think it's very shot it. Hello, Anni, it's okay, you're okay. Okay? Yep, or you're was a rookie, but I'll just get in here, because I'll look at it. Look, I'm saying, I'm going to go to the angle. Yep, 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 I'm going to go to Բայց հոգի ողորմած ինձի պես է թավազ է երկրում մեջը։ Իրեն օրական թեղն էր ադիկա, չերկերն է ավելի ավոտ կմերն էր։ Ստորի այսինքն, օքե։ Այո, կանեցա, կանեցա։ Մի մորնա, որ ես ամբզի տարիքիս աստեղ եկած եմ։ Շատ ուրիշ ստասին սաստերու հետևած եմ։ Սասա մերենգե սպանական բարերու հետևած եմ։ Շատ մեծ սադրոներու կացած եմ, երկիչներու կացած եմ, անունները չիտամ, որ ամերիկայինք ու կան եվ այլ Ուր կացած եմ այս լույսերը բեմել այս ժողովուրդը այս շինվածքը այս մագարտակը որ ունին այս օրենքը որ ունին այս համասանությունը վրանալ ամեն մարդ իրեն տրամը գնա ու մուչես սեր որ ասին կոնտրակտը մեգում տրամը գրա մեգում բար աս եդե մի բար ասես տելեցի կեվան դեր մի եկա որ ինքսի կս այլևս սկսա քիչ բամը պանդեգություն եկա վրաս որ իրավում չունեի Եթե ցայգական բարանտեսի, սեբեկե ուրիշ կապ մը գեր, ասել արձես որ տուն իմա բարժված կանայի մեջ Տորոնտոյի մեջ։ Ու բաներ ունի մենք, այսինքն սրաներ ունի, ոստեր իրական օրատ պետք է։ Երբ որ ֆիլմը գջան պորտեի օրնակի համար, դստեմ որ ասի աստեղը, դա ված հյուսեն ինչ ու պատ, չէ կարաբակ է տա եղել։ Ելավ մեկա բատմը, եդևը թետտեղին գարդես սեն սիգարետին կույրեն կոցված, մի քանի օքինը վակախում բերել ամեն մեկը մեկ բամը կոնտրակտը մեկ տեսակ մը քեզի խոսնու գուտա վերջի խոսքը մի փոխե ամեն մարդի դե 30 օքի էր ավիրեցի ասանք եղա ավանք եղա բամը համացանած ասիկա շատ բաբա էսան վերջը unprofessional thing ինձ կանե ծուց այլևս երբ որ ես ծուց եկա բամը օդաներում ու չդեմ գոր գցեմ որ ասվածի ես ինչու օդար չեմ զնաց ես հիմա կակատնալերը գնեի մեզի երտաս խումբերը մեկ տեսակ իրար չեն սիրել Կոնտրակտորները մեկ տեսակ, քեզի բամը դսեն գերտաս բամը գլա, մի հատ մեկ հատ մտցեր քերուրի մեջ ինգի, սրահները ամերիկայի, չեմ ասկնար գոր,
Դե մենք ավրաս ամեն բանը կանեցալ եմ, ասի չեմ ուզեր գոր երկել։ Կանի որ թուրսը գնայի, գնախանցեի, օդաները գնախանցեի, գսեմ որ մեր բարանթեսին քոնե կարոտ այսպես թողնա։ Երկիշներով կան, ամեն մեկը մեկ ցանով երկե միասին երկե չինենք, աչիկներ մտնան, երդասարքներ մտնան, թոնարինտեներ ունեն խաղանք, երկ երկ խաղանք շապ, ունեն ասպաները։ Օկե մինչև է չվարտան վարտան, փոլ, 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 հանութար, մենք ինչու այդպես չենք եղած, ժամանակին այսպես մտածեցի, և Տրամագան նյութերով ես սրափոսություններով ասի պիտի հեռանամ, ես հետամ աբակայս եմ լավուրալերի, լավուրահատ երկու տարին, ես այսօր շահեցատ երկու տարին, որ ով արի, երկու կես տարի, կացի ես այսպես, քուլուխս ավազի մեջ տրի, աբակայս մասին մտածեցի, ադուր համար ես այսօր քիչ բան լավ եմ, և ավելիով լավ եմ, այդ օրեր ինձի շատ օգնեց, օքե, սո, բայց մնացած ասի 6 տարին, այդ ժամանակ է, որ թատրեցա, Ոսկե մի դիպերեմ, քանի որ իրականությունն է, Բենյամինը, best record Բենյամինը Կալիֆորնիայից ինձ հրացանրավ, համոզեց, ստեսա որ չեմ համոզվիր, որ եւ այլն, բարեկամի հետ խոսի չեմ իշել, որ մեկում հրացանի վրա տրա մի քանի օքի էին, պանը գար, ընգեր գորյունը գար, I think, ադիկայդս խոսեցա, շնորհարդում պետք է երկես իրավունք չունիս թատրելու, իրավունք չունիս, իրավունք չունիս, իրավունք չունիս, ացիկա ացտեղ եմ, մտածեմ ասի քիչ պամ, մեկ երկու չապ մտածեցի, լակ ես ասարձեն թուրս էր ազեղ անգեցի, իմա ետ բիդի կաս, բիդի կաս, պետք է կաս, պետք է կաս, պետք է կաս, ժողորդը կենցի պետք ունի, պետք ունի, պետք ունի, այդ ոնոսի, ասված իրան չէ որ, այսինքն ուրիշ գնալար ուրիշ բանի մեջ, աշաբե պախտս, աշաբե պախտս, լավ նայինք այս անգամին, երթան անգամը եվս լավ ձևով համացայնինք, ես միչ պամը աչխպեմ, նա պարեգամները, խումպերը, պեմերը, կոնտրակտորները, բամամ գերանն է ագերան, սուտ խոսեցանի Դես մեգը քուրուխը ծավի ասպրոգարն է, որ ասերքը մեզ, ես իմ քուրուխը ծավին է ասպրին չեմ անել, մեկ հատ երկմ է երկմ քուրուխը սկերտա, ես հատ երկու կես տարին շատ շատ շարվեցա, մեկ պամը օգնեց, կանի որ իմ կործ նացական կործ պացի, անեկա կիչ պամ ինձի դարվեցուց, գնամ Go, go and go. No matter what it is, go. Գնա, ախիա խոսե։ Կանալացի եմ գնիգս, anyway։ Իմ այրը խոսեր ուսկսան, իչ բան պարկատ ուզում։ Աբա կինուման է։ Բենյամինի խոսկա, նելով մտի գնելով, օքե, ճապակ ել անգրոսի Բենյամին։ Իչ բան աշխայեցանք Բենյամինը, դը բզիկ խնդիրմ ունեցանք, բայց միչե իմա ախպարիգիս պես է, ամեն մարդու մեջ հարց կլա, Ես ալ իրավունք ունեի, ինն ալ իրավունք ուներ, բայց բարեկամի մը համար միջոցավ, այսինքն միասին հերացանք, ոչ թե ես միջև այսօր Ամերիկա կմտնեի։ Եվ ապկեզանդին հեջ մեկ ու միջև կրնար վստահին, որ կործ առնեմ և այլն, հագարակ, որ իմ կիներս երեկ անգամ պարսացած է, սո չեմ կարծե, որ ինձ առաջվա պես նորեն ուր որոնլա ամեն ամիս ուրիշտերում ես երկեմ, գրնալա դարին 5 անգամ երկեմ, 10 երկեմ, 2 անգամ երկեմ, ով որ գվջարեք, որ ասկե վերջը անոր գերտան, որ խոսքին պացը, այլեմը սենիք է գարմի խաչուլալս, նմիրեցի, դվի, արեք, շահեցեք, էվ գհերեք այլեմս, սո ես պան չեմ, որ այլեմս, կիպսա գնամ, որ ասկեցեն գերմի, սո անի հարսը, սո բզիկ հարց մի լամ երբ է, չէ հերացակ մի ասին, վրան կովիդի եգավ չեմ գիլեր, ինչ բզիկներս այլևս ձներուս կսան, ես մի շատ Նյու Ջերսի հարցը կործ էր պրնած էի, երկու անգամ բադայեցան, գերտամ որ երկրոտ կործին մի դերկեմ, մեկը գի հիվանդանակ որ եվ շատ կեշ, ոտորավը գարնեմ որ գուկամ որ հիվանդանոց մի կանի որ, դուղուս աղջիկի սատ պես էղավ, երկրոտ անգամին նորեն ճամպորտեցի, այս անգամին դղաս, եգա, դղաս գերտարգով խոսքին պացը, Տաչուտ, դղաս գերտարգով, երկու շապատ հիվանդանոցը, ոչ ես զունգերս սկացի, ոչ պան մսկացի, գերտարգով բզդիղը, Անկուցին ապան, ասված երեսնիս նայցավ, ասի որ գնիգիս, ես ոչ կերկեմ որ, ոչ օթոնավ գարնեմ որ, երկել ունալ, չերկել ունալ, անցական քորդս արգծկեմ որ ասի, անցական քորդս արգծկեմ որ, ես տունը ասի պիտի մեծ ամ, իրենց հետ, այլեմս օթոնավ արնելով թիմանալի կարչը, եղածովը խելքես տուրս հանեցի, և ատ երկու դարբապես չի իվանտացա, կանի որ մեկ հայրեն երկ մտի չգիվեց դարբա մեջը Ադոր համար շատ երկեր գա, որ 40 տարի եկեր կեն, այսօր մորսած են վերակալգնեմ, որ երտամ երկեն, կանի որ գմորնան որ, սո հիմա որ մեծան կիչ պամը, ադոր համար ոտքի էլը, ես երկու կես երեկ տարի ուզեցի բրեկանը, միջև երեկ տարի անը լան կիչ պամը իմյուր սիստեմին զորանը, հազիմ ճամպ արդեն, հազիմ ճամպ ապ գրել են կորոնային հարցը սկսավ, երեկ տարի կնած,
Արդեն ճիշտ 6 տարի գնա։ Վեցը հիմա որ քիչ բան հանդարտեցավ անցյալ տարի, սիբոր գամաց-գամաց սկսեմ, քանի որ քանի մեմ երկելու սկսած եմ, բարքածս ու ասված սրդիս հայմացը բա, նվերս ալ գրգեց, ամեն մարդ օքեյ է, դեմի վլակը կենք, բարքածս ու, օքեյ ես, you know what, ας թեղերս էլ ամեն ու սկսիմ ես, շատ լակ եմ, սո հիմակ, եվ հիմակ ամեն են շատ զորավորցեղ ովիճած են, սկիսպեն ավերի զորավոր իճած են, ես նայն շապ ինձին կսանքի սկսկեն, որ կարեն որ նույն դարիքը չեմ, սայնը թերդեղն է, պարկաստըց ու ետ կպոխվի չեմ կիտեր, միչ է որ պոխվի, միչ է ես ալոր մսատկի մտի գրեգարյովիս ինձ, ինչ պինձ եմ։ Ասված սեզի երգարգյանք թող դապայց, հավանապար այսվես նամակներ լսելով, գարտալով ավելի տուք ուրախ միտսկակ բիդի մորնակ Հայաստղեր հայտակրի հետևողները, որ հարցուսած էին, թե ինչու պացագայացավ, ինչու վերատարձավ, ահա Վասիկ ինք ձեզի բադասխանը դվավ 10-12-ի ինչու պացագայացավ, ապա 2013-ին վերատարձավ բատճարնալ ըսավ, 5 տարիներ շարունակ երկեց, ապա թատրեցավ, որովհետև ընդանիք կազմեց, ինք ունեցավ 2 զավակներ ասված պահե, 1 տղա և 1 աղջիկ, շատ համովիգ են, շատ սիրունիգ են, ասված պահե լա Բրիանային, լա ձեզի ամբագաս սնեց էր զավակներուն կլխն վրայե։ Այս բոլորը եղավ, ընտանիքը գազմեցիք, ինչպես ասիք, եւ դուք պատրաստեք, եւ սկսակ դարձյալ Ֆրանսայի մեջ ունեցակ հաջող բարահանտեսմը անցյալ դարի 2023 թվականին, իսկ լիբանանահայերույալը շատ կոհ բահեցիք, հունվար 2024 կխոսինք այս տարվա սկիզբը։ Արդյոք Աբաքայի, ինչպես տեսիք, ունիք ճամփորդություններ Աբաքայի ծրագրերում մեջ, երբ լիբանան դարձյալ բարահանտես ունիք, ինչ երկեր է, որ կպատրաստեք, ասիք 4 երկեր, եմ առաջին անգամ է, որ բիտը խոսիք հայտակրեն նորություններում ասուն, ինչպեսի երկեր են, համտարդ է, ջոխ է, բարային է, ինչպես են, աս երկու հարցումին դեղեգությունները հաջիք հաղորդեցեք, մեզի հրամեցեք։ Այո, ինձ ու գուտաս միան մի քանի ես վարգյամը, մեկ վարգյամը բիլի շերտան, մեր հայ ժողովրդին լիբանանի մեջ իմ ծավացություններս, իմ գոմանես այսինքն, ինձի համար շատ ներողամիտ կգտնվին, քանի որ չեմ տեսել, եթե շիրուցեցիք երդիցի, շատ քեշ վիճակի մեջ է, ես ամիսներով հազարու մեջ էի, սո լիբանան կացի ատերը ետ մորոգվեցավ, արդեն հազարեն միշտ այդ ուրած էր, սո չի նեղացավ ժողովուրդը, ես ժամը մեկ ուեսին լրիվ ծայնս կրատ, ծայն չի գա, վերջացան, կորտիզոլ ասեղ ավելով, հաբեր և արնավելով, քանի որ ասկեր մեկ ամիս առաջ կիցա, որ նոր կիցատեր ինֆեկցիոն ունեի, քանի որ միջև անցյալ ամիս ծայն չի գար, եցա սեղս ծայնը սկեր, թա որ ես կարեցի, որ լիբանան առաջ շատ հերացանով խոսեցա, շատ պեն ավերի, օրական ժամատասին հետվոնը գտնեգոր կիշերը կելներ, որ արդյոք դեմ բաղը մեջ ուսեր, լոնգ կովիդ է, ինչ է, մեկը չիքիցակ միջև անցյալ ամիս, որ բրոնկայտիս էր, եվ այդ բրոնկայտիս ամիսները իվ էր ուրիտ վերյուսի դիվրոպ կներ, որ երձայնը սկերտար, որ վերջապես բժիշկը տեսանք իվան տանուղթի մեջը 4 հաբով ամեն ինչը սկսալի տարվա ծանից սետ կերաված բժիշկը, շնուրագալ եմ ոտկերը կհամպրեմ, սո պիտի սեմ մեր հայ ժողովրդի Լիբանան ինչ որ եղավ, եւ պատճառը, որ ես միշտ որ այս անգամ Լիբանանի ոչ թե պարանտեսի համար գիշտ այն, որ ես մեկ ամիս շատ երկար պարակորզեր ունեմ ունելի, բայց քանի գիշտ որ ես ցանս կաշվեցավ եւ չգրսա, իմ ժողովրդիս, իմ ցանովս կճտացնել, հանգարակ որ մինչև ժամը 5:30-ից ապ ցանով ուզեցին երկեմ, բայց լար պատրեցի, լար ուեցուսի ոսերը եկա, բրջիչկի կովը վերջացած էր արդեն, ախրասարց այսիքն, եղազով ախրասարց, ասով, աս վերատարնելուս ամենե մեծ պատճարը, որ ետ կամ, եվ կինսալ բզդիկցուսի, անգամը եվս իրենց ուրախ պահելու համար, իմ լավ վիճակիս մեջ, անգամը եվս իրենց նվիրեմսի երկեմ, քանի որ անցյալ անգամին չի գրծա, մի երկեր ժամ գրծա երկել, մնացածը վերջացած ծայնով միշեր ժամը 5:30 արդմա, արդեն երեկ որ ատկե վեջը ծայն չի գար, ամեն դղակ է գիտեն, այսինքն ծայն չի գար, մտիկներն էի ծայն չի գար, այսինքն վերջացած էր, կյանքիս մեջ հասակ պար մեջ էր եղած, ինչպես որ ամեն մարդ կազար, որ եվ ասվերյուսը գովորդի կզարնեգոր, լարերու կզարնեգոր, բուրդի կզարնեգոր, so we cannot do nothing about it. Պարկած, so հիմա լավ եմ, մի բաճավերը մեկն է, որ ադիկայի, որ ուզեցի, իշտակ, իմ կորձերը սնեմ, և մեգեն երկու բարանտես երկեմ, եւ պիտի իշտեմ մայիսին, պիտի գազմագերբենք, երկրորդը գնենք, չենք կիվեր, որ բայց միան գուսեմ, որ տեղյակ պայց, որ անգամ եվս իմ բժշկված ծայնովս միջև վերջին շունչս երկեմ, եվ ատ
Անկո ածումին դարբերությունը անգամ երստան իմ յավրիկ ղիղերը սա բուտ շամոդի լիպարանի ժողովրդից որ չեմ մոռացած ինձ։ Ոստա։ Բոլորն ալ ինչպես ասին ղիղերով են այսպես, բոլորն ալ ամպերգս պասեն։ Իսկ նոր երկերը որ պատրաստացեք, ասիք 4 երկեր պատրաստացեք, բարերը դուք կրածեք, հորինումը արդյոք ցեզի կպատկանի, եթե այո, շատ լավ, ինչպիսի երկեր են Վարդան Բերբերյան, ջոխե, հանտարդե, սիրային երկեր են, ինչպես երկեր են 4-ն ալ։ Երկուադը ջոխե, երկուադը գամացե, մեկադը տանգո եւ մեկադն ալ բարս վեցուտ ռիթմը որ դամաց երկի այսինքն, բայց այս անգամին որոշեցի, որ ես յանքիս մեջ առաջին անգամ ըլլալով բոլեն ետ մարնեմ լրիվ փոխեմ այդ երկը։ Այս մեկադը ես ինձի արդետ կխոսիմ որ այսինքն, ես նոք չիրա, ես ինձի արդուպսի, իրավում ունիմ գամչունիմ, ասի որ աշտապ դարի է իրեն երկերը երկեցի, հարկեցի, ինչպես երկացեն է ածսևով հրամտուցի ժողովուրդին, կամ որ իկնան ամեն անգամին ամեն դեր չեն գնալալան, սո երբ որ ես արին թունենայի այդ ժողովուրդին առանց երկը պոխելու, ինչպես ինքը երկած է, մի քանի անգամներ, մի քանի փոփոխություններով իմ ոչովս, իմ ծերծակործություններովս, իմ լալերուս ամեմատ, փոխած եմ մի քանի տեղ, անյալ դասը դովոս է, բայց ամբողջ կյանքս սկսած եմ, որ երկը հարկվի, այս տեղան ինչպես երկացեն է, երկը դինչ ծևով ալ ժողովուրդին ածևով հրամցնեմ։ Սո դեմ եկա, որ ասի, որ լավ, աշճապ ես չարժավեց ասում երկեն, կոնե 40 տարի մի երկեցի, լավ, մեկ հատ երկ միջկինա, որ ես իրմի առնեմ, մեկ հատ մը պոխեմ, և շենցնեմ ատ երկը, արդեն ինքը շեն է, ուրիշ արդեն լվան ծևով շենցնեմ, և գատղեցնելիք, պայտեցնելիք, երկը ստեղծեմ մեկ հատ, մկանի որ ինքը երկ միջինած է, դարպեր ռիթմով, բայց ադոր ռիթմը փոխեցն է, պարգած գովը մի արդնայց ծևով, ասեմ քեզի, այսինքն։ Որ մեկ երկի մասին կխոսենք։ Սկիզբեն ասեմ դրնալա չես, մի դիչիր մաս կիտավոր մեկը, մեբի գես համարեն մետք ես ասիմ, ռուֆրենեն մեկ ատ երկ մոնիմ։ Չարպաստե սուդելա հանշտրերով պատիս է, պատիս վրա երկը վերցի ճանեջան, կեզ համար երկեցի, ունազերին երկեցի, խանունը երկեցի, ժան, ասպես ետ մուն ինքը, կանուլ, սկիսպը, նայդ սկիսպը ամիտ կշտև, այդ սկիրեմ ասեր, կի մաս անկարվեցակ իչպանում, այդ սերկը վսատ ես, վսա։ Այո, շատ ծանոց երկ է, եվ վստահեմ։ Սիրում բարդեզի գյանքը, անաբատի վեր ազվեցին, պախտը սիրտը սահվեց, եվ այլն, եվ այլն, եվ այլն, եվ այլն, այդ մեկ երկը գարնեմ, որ շատ զորավոր ռիթմիկ երկ դնեմ, որ սո առաջին մեկ երկը հատիկա է, որ ուզեցի, որ փոխանցեմ իմ արձանությանս մեջը, մնացած երեկադը 100% մելոդիո պարերով, ինտրոդակշներով, սորոներով, ամեն իմ սենսակորզություններս են, մոտ օրեն մտիկ կնեք։ Լավ, մեկ հատ երկ մի եվս այսպես պացարապար, exclusively, Radio Stars են, որ մեկ երկը գնա խնդրեք, մյուս երեկ նոր երկեր են, մեկ պաժի մա այսպես տովայել է ժողովրդը, և առաջին անգամ Radio Stars են այսպես ուղիղ եթերով, գենտանի գերբով դուք կերկեք։ Լավ, օքե, մեկ հատ գամաց երկերես պամը, նաև էր շատ իմաց ես կտնեմ, որ կանի որ նոր կրած եմ, պամը նոր կրած է լասն է, չեց կիտեր երկը որնաս, կանի որ մեկ երկերես մեկ նալ չեմ կիտեր, այսինքն պարերը այդպես ասեն, ոչ է երկերով, ինչպես ուրես որ ստեսի։ Երկելով, պարեր չի կարտալ, երկելով, այսպես կեղծի Մեր քարնան օրերին, այդ պայծար կոտեմքին, գարոդում եմ իմ անգին, ուր վարդեր է հին նոր ձագում, իմ սերը նալ նորից էր զնգում, իմ սրդի մեջ մեծանում, երբ արևին ճարակայքից, շտոմ ընգավ մեր աչերին, սիրտս լծվեց քո համբույրին, այս դու հանգած կարացած, գրգին անգամ սարդարձար, դակու կրգիս ու կարոդի, մի անձանոտ հուշ տարձար, կեմ որ դու շատ սիրում էիր, մնաս հավեր սերըի, չէ որ դու շատ սիրում էիր, չինենք պույնը մեր սիրո երազին։
չեմ կարող, ահ, չեմ կարող, սպասել եմ քեզ շատ երկար, քո համբույրի, քո շուրթերի, կարոդ ինչ է հիմար, այդպես բանն է եկա։ Վաո, վաո, հազար ձափահարություն, շնորհակալ եմ չի մերժելու համար, այս արդյոք երկին խորակերը, բերնակերը որոշած եք կամ ոչ դեր։ Մեր կառնան օրերին։ Անամփեր կսպասենք երկը, որպեսզի մենք սպրենք եւ ժողովուրդն ալ բայել է ձեր քերեցիկ ցայնը։ Դեռ որքան արդյոք խոսելիքներ ունին կդեմ թե շատ են, բայց այսօրվա համար պիտի բավարարվինք այսքանով, աբակայի հաջողություններով եւ ծրակիրներով, երբ բոլորը ամփոփացնեք Հարցյալ ինչու չէ բարի եկացեք հայտակրներս, որպեսի հաղորդեք ձեր երկրպագուներուն։ Ես այդքան շնորհակալ եմ ձեզի, Վարդան Բերբերյան, թույլ տվեք թե ասեմ սիրային երկեր ու լավակույն մեկնաբանն եք, ես մի դիչ ասեմ King of Love Songs, որովհետև այդ մեկը ձեզի հաճելի չի տվիր, այդ մեկը կմնա հանկության Փոլ Բաղդացյանին, շնորհակալություն ձեր ժամանակը դրամատրելու համար, շնորհակալություն թե բնավ աջ ծախչի լսելով, դուք ընդունեցիք և պաստեցիք թե այո, իսկական ձեր գարձիք ունիք և հայդակրիս հյուրը բիդի ըլակ, ես սրդանց հաջողություն կմաղթեմ ձեզի պարի ճանապար, որովհետև արդեն մի քանի օրը բիդի մեկնիք Լիբանան, մեր սիրելի Լիբանանին նամանավանդ հայադրոպ, Բուրջամուջ շրջանի բոլոր ժողովրդին բարևներ, այսօրվա նամակ կրողներուն և նամանավանդ հայ ասկին և երիտասարդության ինչ ունի կսելիք, դարձյալ մեծ շնորհակալությամբ գուդամ վերջին խոսքը ձեզի հրամեցեք։ Առաջին անգամ խոսքը ձեզի ստեցին, եթե տուն այսօր չլայիվ, մեկը պիտի լսեր ինձ այսօր, քանի որ ես կուզեի որ քեզ հետ լավ գամ չլար։ Գնալ ալ վերջը թեմը կտնեի գամ բամը։ Կու ժամանագիտ, կու այս ջան ջիգար սիրդիտ, իմ ախպարիգիս պիերին շատ-շատ մերսի շնորհակալություններս, հուսամ որ մգտեսնիք միացին, չապեն ավելի, սրիս մեջտեղ ունեցար ավելի օտուն այսօր իմ քույրս, շատ-շատ մերսի այս ժամանակին, ինձի համար ոսկեն ավելի գարժ է, եւ ամեն մասնակցություններուն հաջողություն, սրդի մեծ մաղթանքներ, եւ ամենեն կարևորը հուսամ որ այս պատերազմը շատ չեր գալ եւ խաղաղություն կաշխարհի վրա, եւ բամը չի փոխվի, ինչպես որ լավատես չենք, շատ քեշ բաներ կլավոր, հուսամ որ սխալանք, եւ ասված այլևս վերջ-վերջում իրեն ծերքը մեր վրա տնե, ասաշխարհի վրա տնե, քանի որ իսկապես սրդանց ամեն գիշեր գաղոթեմ ընդհանուր աշխարհի համար, իմ ուզածս այսօր միակ ու միակ ասե, երկը խնդրեմ, որ Լիբանան իշտամ, ամեն մեկ երկը որ գերքեմ, ամեն մեկ որ բարը կբարի մեր ժողովուրդ, ամեն մեկ որ բադարը ուդե, գուզեմ, որ ասաշխարհի վրա ինչ քեշ բաներ կլագոր, որպեսզի իմ հոգիս անկից լա, երկեմ այդ գիշեր, քանի որ մեկ կոմեն սխալ գսկամ, ընդհանուր աշխարհի վրա մարդիկ կմերնին, որ մենք ակեֆնելու միշտանք, որ այո կհամոզվիք մեկ ձևով, ադոր համար գելնենք ոտքի, մի կհամոզվիք, որ կյանքը կշարունակվի, այդ պատճառով է, որ քայլը գարնենք և գիշնանք, բայց որ մեր մտքերը հանգիստ լան, ես միա մեկ բայբամ և մեկ խնդրակ ունի մեր հայ ժողովուրդին, ամեն մեկ բադարը գուտեն և ատկավացեն գսմեն և այդ բարը կբարեն, այդ ժամանակը քան է, իմ պատճառովս անշուշտ բեմի վրա, թո ամեն կիսալ մոմ լանք, այդ մարդիկ, որ իրենց կյանքերն ինդվին, բզդիկները միջև երտասարդները միջև մեզեր են, քանի որ չես գիտեր որչապ ջնջված է իմ սիրս աս եղասպաները, չէ ուզեր միտու պանալ, բայց հոշի պանայի, քանի որ հոմբիկի պանայի, այդ է իմ սրդի մաղթանքս, ամեն երբ որ երկեմ, ամեն մեկ բարմը որ բարեք, եկեք այս անգամին, մանավանդ այս ամիս, այդ մոմը մենք լանք, ամեն մացողներուն, ամեն ասկեշ պաները դեսնող մարդիկ, որ գդարապին գոր ասաշվարկի վրա, իրենց համար միան մոմը լանք մենք, և այդ ձևով միտքը սանքի սերկեմ, դու գալ, բարեցեք, խմեցեք, կեթվրեք, առանց քեշուց գալու, քանի որ այդ արդրունությունը ասուսմե դրված է, ես ալ օկեի եմ, բայց չի մոռնանք, որ միան այդ օրը, այս մանավանդ երախաներուն, իրենց կյանքին մոմ մլանք այդ օրը, միան ուզածս ադիգայի է։ Շատ կերեցիկ իմ աստալից խոսքեր են, գիտեմ թե սրդանց է, իսկ երիտասարդության ինչ ունի կսելիք, նամանավան թե այսօր Վարդան Բերբերյանին սիրողներուն ասենք երկրպագուներուն և նույնանման Փոլ Բաղդացյանի երկրպագուներուն, որ կսիրեն և գուզեն բոլոր երիտասարդուհիները երկարվեստի աշխարհով սպաղվին, ինչ է ձեր վերջին խրադը
Ես ցարցալ վերջին խոսքը չի լսած, մեծ շնորհակալություն պիտի հայտնեմ ձեր ազնիվ խոսքերուն համար, հայդակիրը ձերն է, ռադիոգանը ձերն է, ովև է մեկ ժամ գվորոշեք, առանց հարցնելու ցարցալ գվորոշեք թվականի և բարի եկացեք հայ աստղեր հայդակրեն։ Բաճանատուն ես Ստեսի և Պիերներ, ես ես եվ հանքիչս կայսի ու շեի պանար, մեծ բաճանատուն ես, ես ես եվ հանքիստ եմ և անոր համար պացվեցագրան հանքիչը լայի, բոլոր ինդարպեր ուղությամբ գերթայի, բայց ես մով շատ հանքիստ եմ և կենի շնորհակալ եմ ամեն էր ասված կեզի մեզի բահե, որ երբեք պացագա չնե և այս հայի ժողովրդին, աշխարհի չորս կողմի ժողովրդին, այս պեսով քու գրագովը, քո սրտիկով, քո ջանջիգար լարուտ պատճառով մեկ իրար միանանք այսպես և իրար հետ ըլանք։ Մեր հայ ժողովրդի միան մեկ բան ասելիք ունիմ, ասված ամեն մարդու կյանքը և ընցնե, հաշողություն, առողջություն ամեն ինչ շատ, որ ամեն ինչ շարունակենք։ Եթե այս բաները չլա, ամեն ինչ բարաբե, խոսատները սալ բարաբե։ Միան մեկ բան ուզեք, որ մենք լավ ու կարողություն ունենանք, հիվանդություն և ճուս մնա գրծածից ավելի, այսինքն, և ետ չինանք մեր կյանքի մեջ, որ շարունակենք, ասկի ավելի լավ խոսքը չեմ գնա լսել, այսինքն ողջ առողջ մնանք, որ շարունակենք մեր հայտակիրները, և քիչ բան միջնամը, որ մնացել աս աշխարհի վրա, բոլորիս ուրախով վերջավորության աչքերից կոցենք։ Հաջողություն և ամեն են մեծ մասնակներս առողջություն, առողջություն ամեն են կարևորն է, առողջություն ամեն ու և սրդակի մասնակներս, որ են շնորհակալ եմ ով որ մասնակցեցավ, լավ խոսքերովս կամ քիչ բան մի հատ խոսքերովս և արն, ընդունեցիք կամ որ չափ, ընդունեցիք նորեն ձեզի հետ եմ, ընդունեցիք նորեն ձեզի կսիրեմ, ինչպես որ փոմ արես են, նին խոսքալ ես կսեմ, ծուպ չլակ արդեն մենք բանապան ենք, մեր ժողովուրդն է մեր ցերքի կավազանը, սո ասված ցերքյան կավեցն է և անգամ ևս ճապեն ավելի շնորհակալ եմ այն ժամանակին։ Խնդրեմ, ես ներողություն պիտի խնդրեմ բոլոր անձերեն, որ իրենց նամակները չգարտացինք, դեռ ունինք հարյուրավոր նամակներ, որովհետև մեր խոսակցության կետրոնացած էինք և ես առիթը դված էի, թե որպեսի հարկաժան հյուրս ինք իր կաղապարները, իր դեղեկությունները փոխանցեցեզի, որովհետև գիտեմ, թե սիրողները շատ մեծ թիվով են։ Դարձյալ հարկելի, երգիչ, սիրված, սպասված, իսկ սիրային երգերու լավագույն մեկնաբանի երգիչ Վարդան Բերբերյան, բարի եկածեք հայ աստղեր հայտակրեն, ինչպես նաև Radio Stars-ին, սրդանց շնորհակալություն հայտնելով կհասնինք մեր հարցազրույցի ավարտին։ Բարի եկածեք և ցտեսություն։ Thank you, Stacy. Thank you. Thank you, Jigar. Thank you. Ցտեսություն.